Varacağız. Hepsini kankam. Ուրեմն մենք զուգահեռ երկու բան պիտի անցնենք։ Իրականում թվաբանության մասը ոնց որ վերջացրել ենք, հա, այդտեղ էլ վերադառնալու բան երևի չկա, եթե իհարկե հարցեր չունենաք։ Եթե հարցեր լինենք, փորձենք, բայց այտենց հիմնական նյութը տեղից անցանք։ Եվ մնում է երկու ճյուղ, մեկը դիսկրետ մաթեմատիկան է, եւ երկրորդը հարդվերն է։ Հարդվերի մասով մենք եկեք նորից, հա, պայմանավորվենք, որ մենք ոչ թե սովորում ենք թե ոնց են սարքում hardware, ու այդ բարի լայնի մասով։ Այլ մենք ուղղակի ուզում ենք հասկանալ իր տրամաբանությունը, հա, հələ որ processor-ի հետո հիշողության։ Ինչու՞ տրամաբանությունը։ Որովհետև սարքելը եւ ուղղակի իմանալ տրամաբանությունը երկու տարբեր բաներ են։ Ահա։ Հիմա discrete մաթեմատիկայի մեջ մենք պայմանավորվեցինք, որ որոշ բաժիններ չեն կանցնելու։ Ես խնդրել եմ դուք ինքնուրույն գրքից մի հատ, հա, ամեն ինչ ցանոթանաք։ Մասնավորապես դրանք են բազմությունների տեսությունը, բինար հարաբերությունները, կոմբինատորիկան գրաֆների տեսությունը։ Մի թեթև բազմությունների տեսությունից խոսացինք, շատ թեթև երևի, հա, համարյա չենք խոսացել։ Ու մի քիչ հարաբերություններից բինար, այնտեղ կարգի հարաբերություն մի հատ տեսել ենք, չէ՞։ Մոնոտոն ֆունկցիան սահմանելուց, թեթևակի այնպես մի քնչես, որ մեկը մյուսին նախորդում է։ Ուրեմն էլի խորհուրդ եմ տալիս կարդալ, թեկուզ որպես այնպես հետաքրքիր բան գրականություն քննելուց առաջ մի քիչ կարդացեք։ Շատ սեղմ է գրած, հա, կոնկրետ Տոնոյանի գրքում շատ սեղմ, այնպես սխմակ գրած է։ Ինչ որ գրած է ակնհայտ է, դե ասեք լավ, օքեյ, ակնհայտ է, ակնհայտ է, բայց ինչ որ բաներ կարող եք փորձել ապացուցել։ Հիմա մենք ուրեմն կենտրոնացանք բուլյան հանրահաշվի վրա, բուլյան ֆունկցիաների տեսության, ոնց որ թե կարևոր բոլոր կետերի վրայով անցանք, տրման եղանակներ, հա, բանաձևեր, գրաֆիկական նույնիսկ այդ ֆունկցիոնալ տարի սխեմաների մասին խոսացինք։ Կարծում եմ այդքանը հերիք է, որպեսզի մենք գրանք առաջ, այսինքն իմ նպատակը այն չի, որ մենք ուղղակի դնենք ավոր դիսկետ մաթեմատիկան սովորենք, հա, դրա համար կա առանձին դիսկետ մաթեմատիկայի կուրս, որը կարատևի մի ամբողջ տարի, այնտեղ կարելի է գնալ սովորել, ասենք բուհերում, հա։ Հիմա նայեք, մեր նպատակն է այնքանը սովորել, ինչքանը որ պարտադիր է, հա, պետք իմանալ, որպեսզի կարողանանք գնալ առաջ։ Դա է միակ նպատակը, որ հերթով շերշեր կարողանանք գնալ առանց խոչընդոտների։ Հիմա բուլյան ֆունկցիաները ուրեմն մեզ պետք է նրա համար, որովհետև ALU-ն processor-ի հետ տրամաբանական եւ թվաբանական կոմպոնենտը փաստորեն բուլյան ֆունկցիաների վրա է հիմնված։ Ոչ մի միստիկա չկա, լավ, մենք ոնց որ այդ բոլոր հարցերի պատասխանները տվեցինք, այսինքն մենք վերցրեցինք դիսկրետ մաթեմատիկայից այդ մեր գիտելիքը, տարանք վերածեցինք hardware-ի, հա, հարցրեցինք տեղ։ Հիմա մենք գնում ենք առաջ դիսկրետ մաթեմատիկայի մեր գիտելիքներով, հա, հարստացնելով շարունակում ենք գնալ առաջ։ Ինքը մեր համար ոնց որ ֆունդամենտա դառնում, էլի, ծրագրավորման եւ ոչ միայն տարբեր բնագավառներում ինքը ֆունդամենտն է, որի վրա հետո դուք կկառուցեք, կամ մենք իրար հետ կսկսենք, հետո դուք կշարունակեք կառուցել ինչ որ մեծ այնպես աշտարակներ։ Հաջորդը, որին մենք ժամանակ կհատկացնենք, ավտոմատների տեսությունն է։ Եվ իրա վրա մի քիչ էլի կկանգնենք, հա, այսինքն մի երկու շաբաթ կարծում եմ ավտոմատների տեսության վրա կլինենք։ Միքը որնա, ինչն է իսկապես ավտոմատը, հա։ Ուրեմն նախ պրակտիկ զուտ, հա, երբեմն որոշ խնդիրների լուծումը հենց ավտոմատա։ Այսինքն կան խնդիրներ, որոնք հայտնի է, հա, ասում եք սարքենք ավտոմատ կանի։ Այդպես ալգորիթմական ինչ որ մոդել է, լավ, ավտոմատի աշխատանքը։ Եվ կա երկրորդը, գախտնի, այսպես ասած, այն պակի շերտը, որը այդպես չգիտեմ, հա, ձեզ ասում են, չեն ասում, ես ամեն դեպքում դա ասում եմ, ես հասկացել եմ դա։ Ուրեմն տեսեք, ավտոմատները հետաքրքիր ֆունկցիոնալության ոշտված սարքեր են, որոնք կոնտրաստ են ստեղծում պրոցեսորի հետ, որը մենք հիմա արդեն սկսել ենք սարքել։ Ոնց որ մի կողմից մենք սարքում ենք պրոցեսորը, մյուս կողմից հիմա ես սկսեմ, մարդիկ կան արդեն գիտեն, հա, ինչ ավտոմատ, ասեմ ավելին, բոլորդ գիտեք, որովհետև քննության ժամանակ ավտոմատներ էինք անում։ Ուրեմն այդ ավտոմատների օգնությամբ մենք կհասկանանք, թե այդ մեր մեծած պրոցեսորը ինչքան հզոր է։
Այսինքն մենք կտեսնենք, որ ավտոմատը, հա, ինչ որ գործ է անում, բայց մենք նաև կտեսնենք, որ լիքը բան կա, որ ինքը չի կարողանի։ Հա, այդ դրանով մենք կկարևորենք, հա, կիմաստավորենք պրոցեսորը, կոնտրաստը կտեսնենք։ Շատ լավ, ուրեմն մեր այս դասերի ընթացքում մենք կխոսանք կոնկրետ վերջավոր և դետերմինացված ավտոմատներից։ Ուրեմն, եթե շեշտում ենք, հա, որ կա վերջավոր ու դետերմինացված, երևի կա անվերջ, և չդետերմինացված ևս։ Անվերջի համար ես չեմ կարող հստակ ասեմ, անվերջ ավտոմատ ասելով ինչ են հասկանում, չեմ հանդիպել ուղղակի այս սահմանում, երևի կա։ Դետերմինացվածի հակառակը ոչ դետերմինացվածն է, հա, այդպեսի կան, բայց մենք իրանց վրա ժամանակ չենք ծախսի, որովհետև այսպես չեմ կարող ասեմ, որ էական բան մեզ կտա, հա, մի քիչ կխոսանք իրանց մասին, բայց ոչ շատ-շատ։ Ուրեմն այդ նախ ցենտրային որ ավտոմատը ֆիզիկական սարք չի, հա, մաթեմատիկական աբստրակցիա է, մտքի վարժանք է, հա։ Հիմա մենք անցած միտքն ենք զարգացնում, հիշացնում եմ, իսկ այդ մաթեմատիկայի նպատակն է ձեզ օգնել զարգացնել ալտերնատիվ մտածողությունը, այն որը հայ գրականություն կարծիքով չի զարգանում, մաթեմատիկայով էլ, այսպես դասական մաթեմատիկայով էլ չի զարգանում։ Այսպիսով, ավտոմատը, վերջավոր դետերմինացված ավտոմատը բաղկացած է երկու հատ ժապավենից, որոնք մի կողմից այսպես հստակ վերջավոր են, հա, մի կողմից, մյուս կողմից էլ են երևի թե վերջավոր, չեմ կարծում, որ իրանք իմաստ ունի անվերջ լինել, բայց կարող են անվերջ լինել։ Չգիտեմ, սահմանման մեջ ես ոչ ֆորմալ եմ, լավ խոսում ժողովուրդ, գրքում ֆորմալ գրած է։ Ուրեմն, ժապավենները բաղկացած են վանդակներից, ենթադրենք հավասար են, կարող են նկարում հավասար չեն, բայց իրանք հավասար վանդակներ են, ամեն մեկի մեջ մի բան է գրված։ Եվ կա մի հատ, այսպես ասենք, ղեկավարող գլխիկ, որը տնորինում է այս սարքը։ Ուրեմն, սրանք անվանենք մուտքային ժապավեն, հա, սա մուտքն է, սա էլ ելքն է։ Ուրեմն, այս գլխիկը, այս ղեկավարող սարքը ունի երկու հատ գլխիկ, ճիշտ ասած չգիտեմ ոնց նկարեմ, որ հասկացվի, բայց լավ, եկեք սենց, հա։ Ուրեմն, ինքը այս մի ժապավենից կարդում է, և այս մի ժապավենի մեջ գրում է, այսպես նկարում, և տեղաշարժվում է միայն աջ։ Հիմա այս ղեկավարող գլխիկը ունի ինչ-որ վիճակներ, վիճակ բառը այս լավոր, եկեք ուղղակի ասենք վիճակ, լավ, լավոր իմաց չտանք ուրիշ բին։ Ինչ-որ վիճակների բազմություն կա, որ ինքը մի վիճակից անցնելով մյուսին կարողանում է, ասենք, ինչ-որ գործ անի։ Օրինակների վրա հետաքրքրի տեսնենք ինչա դա։ Ուրեմն իրա գործը հետևյալն է, կարդում է ժապավենի հերթական էլեմենտը, տեսեք ինքը ոչ ոք սինխրոն երկու ժապավենի վրայով միանգամից աչք է գնում, հա։ Չի կարա այս մի գլխիկ, այս մի ծայրը մնամ դեր, մյուսը գնա առաջ, երկու գլխիկ ունի, մի անգամից երկու գլխիկներ աջ են գնում, այսինքն ինքը ժամանակի ամեն պահին դիտարկում է ոնց որ մի հատ մուտքային էլեմենտ, հա, և մի հատ ելքային իրան հասանելի է գրելու համար, երրորդ, հա, ինչ որ ի կա ժամանակի ամեն պահին, ինչ որ ի կա, այդ երրորդի հետ է ինքը աշխատում։ Ուրեմն ժամանակի ամեն պահին կարդում է այս երրորդ բջիջի պարունակությունը, ելնելով դրա արժեքից և իր ներքին վիճակից, այդ զույգից, որոշում է կայացնում, թե ինչ գրի համապատասխան վանդակում ելքային ժապավենի վրա և ինչ վիճակի անցնի։ Այսինքն իր այդ ներքին վիճակները արտացոլում են ինչ-որ իմաստով մուտքային ժապավենում հանդիպած այդ սիմվոլների ինչ-որ հատկություններ, լավ աբստրակտ եմ ասում, ինչ-որ հերթականություն կամ ինչ-որ հատկություն, քանակություն միգուցե կամ ինչ-որ մի բան, հա, ինչ-որ մի բան արտացոլում են դրա վիճակները, խիստ կախված են մուտքային ժապավենի մինչև այս պահը հանդիպած արժեքներից։ Ուրեմն ինքը կարդում է, նայում է ինքը ինչ վիճակում է գտնվում, որոշում է թե ինչ անել, ինչ անելը երկու բան է, հա, ինչ գրել և վիճակը ոնց փոխել, հա, դեպքում որոշում է, և անկախ ամենից մի հատ աչք է գալիս, այսինքն չի կարա ոչ տեղում մնա, ոչ էլ գնա ձախ, հա, ուրեմն
Ու վերջավոր դետերմինացված ավտոմատը միշտ դեպի աջա նայում, հա, ջրապարանի վրա վարձնես, միայն աջա գնում։ Դետերմինացված։ Ուրեմն դետերմինացված նշանակում է, իրականում նույնությունը, ինչ որ նույնական ճիշտ ֆնդում պետք է ասեմ, որ ինքը մի հատ որոշում է կայացնում ամեն պահին։ Մի հատ։ Որ դետերմինացված է նա, որ ժամանակի ամեն պահին, հա, տեսնելով ինչ որ սիմվոլ, ինքը կարելի է 3 հատ որոշում։ Եվ այսպես ասած զուգահեռաբար 3-ով էլ գնա։ Էդ ո՞նց։ Այսքանն է, ո՞նց կարա զուգահեռ գնա։ Դրա համար եմ ասում էլի, մի քիչ որ դետերմինացված ավտոմատների մասին, թե որ պետք չի երևի խոսալ, դժվար է պատկերացնել, ո՞նց կարա մի անգամից մի քանի բան անի, մի հատ լոֆի, չի՞։ Հո, մալթի կոր պրոցեսը չի, չէ՞, ո՞նց է մի անգամից մի քանի բան անելու։ Դրա համար եկեք այս հարցերը թողենք մի կողմ։ Դետերմինացված նշանակում է, որ ինքը մի հատ որոշում է կայացնում։ Վերջավոր նշանակում է, իր վիճակների բազմությունը վերջավոր է։ Ինքը անվերջ քանակությամբ հնարավոր դեպքեր չի կարա դիտարկի։ Ինքը վերջավոր այբուբենի հետ է, վերջավոր, այսինքն ժապավենը նույնիսկ եթե անվերջ չափ այրա վրա հանդիպող սիմվոլների հնարավոր տարբերակները վերջավոր են։ Լավ, իր վիճակներն էլ են վերջավոր։ Այս պիսով ֆորմալ եթե գրենք, պետք է ասենք, որ ուրեմն մեզ պետք են մի քանի այսպիսի բաներ, հա, ուրեմն մեզ պետք է մի հատ A բազմություն, որը գուրքային ժապավենի վրա գրվող սիմվոլներն են, մի հատ B բազմություն, որը հելքային ժապավենի վրա գրվող սիմվոլներն են, կարող տարբերն են, լավ, կարա ստեղ ասենք հանդիպի 0-9 նշաններ, իսկ ստեղից A-ից, ստեղ A-ից ինչեվ, չգիտեմ, Z տառերը, օրինակ լատինատար տառերը կարող է հանդիպել։ Մենք պետք է ինչ որ վիճակների բազմություն, այդ իր ներքին վիճակներն են։ Այսքանը ձուց են տվյալներ։ Իր ներքին վիճակների բազմությունը։ Հետո որոշումների կայացման հարցն է գալիս։ Այդ որ ասում ենք, հա, որոշումը կայացնում։ Իրականում երկու որոշում է կայացնում, հա, ես ասեցի մի հատ, բայց մի հատը կարելի ունեմ այդ երկուսի իր հետ մի բան են։ Մի հատ որոշում ինչ գրել եւ եւ որ վիճակին անցնել։ Այդ մի հատ որոշումը։ Ուրեմն ինչ գրել եւ որ վիճակին անցնել։ Որոշումների կայացում։ Ո՞նց նկարագրենք։ Ինչ հնարավոր որոշումը որն է։ Ունենք այբուբեններ, հասկանում եմ, բայց որոշումը որն է։ Քանի ամբողջ ինչքա պատճառ։ Վիճակ էլի արի անվանենք։ Վիճակ, ոչ թե կարգավիճակ, վիճակ, ուրեմն մուտքային ամեն էլեմենտի եւ վիճակի ամեն արժեքի համար ի՞նչ։ Շատ լավ, այդ ի՞նչ է։ Դրան ու ի՞նչ է։ Հա՞։ Նայեք, ուրեմն հնչեց Սեմ Սմիթ, ամեն մուտքային ամեն էլեմենտի, հա, ինչ որ ի եւ վիճակի համար, քյուժի համար ինչ որ բան։ Հիմա դա ի՞նչ, այս ոչ ասենք, դա ի՞նչ կլինի։ Ֆունկցիա։ Ֆունկցիա կլինի։ Կամ կարող ենք ամենից արտապատկերում, հա, այդ բառն էլա։ Այսինքն, երբ ես շատ դետեր, շատ դիսկետ ինչ որ բանի մասին եմ խոսում, երբեմն չեմ ասում ֆունկցիա, ասում են արտապատկերում։ Հա, հարաշվի sense տերմին կա։ Ուրեմն, եթե մենք վերցնենք այս զույգը, այսինքն ինչ տեսանք, հա, հերթական մուտքային այդ էլեմենտը եւ ինչ վիճակում էր ինքը այդ պահին գտնվում, այդ զույգը միarjեք երբով մեզ ասում է երկու անելու բան։ Տեսեք, ասում եմ միarjեք ու ասում եմ երկու, բայց չեն հակասում այդ երկու մտքերը, լա։ Երկու անելու բան կա, բայց այդ միակ երկուսն է ու ուրիշ չկա, դրանով է ինքը դետերմինացված։ Ուրեմն ասում ա, թե այստեղ ինչա պետք գրել B-ին, հա, այսպես ասած, երրորդ վանդակն է ուղակի B-ի եմ գրում։ Եվ ինչ վիճակի է պետք անցնել։ Այսպիսով, մեզ այս զույգից պետք է երկու հատ արժեք ստանալ։ Եկեք այդ ֆունկցիաներին անուններ տանք, այնտեղ կարծեմ մեկին ասում ենք լյամդա, հա, մյուսին ասում ենք դելտա, ֆունկցիաներ են։ Ուրեմն ինչպիսի ֆունկցիաներ են։ Ֆորմալ գրեմ, թե ֆորմալ բաներ չեք սիրում։ Չափ գրեմ։ Ուրեմն լյամդան ֆունկցիա է, որը արտապատկերում է, ուրեմն մուտքային ժապավենի եւ Q բազմության էլեմենտները, լյամդան մեր մոտ ո՞ր մեկն է։ Համարենք, չեմ հիշում ճիշտ հասած գրականության մեջ ո՞նց էր,
Լամդան կարծեմ բեի վրայա, հա, տապակերում, այսինքն ելքային բանն է մեզ տալիս, շապավենում ինչ գրել։ Եվ մի հատ էլ դելտա ֆունկցիա լինի, որին տալիս ենք այս նույն զույգը, հասկանում եք, այս գրելաձևը, հա, մենք բազմությունների տեսությունից մի քիչ խոստացինք, թե դեկարտան արտադրյալն է, այսինքն զույգ ենք իրան տալիս։ Եվ այդ զույգից ինքը մեզ ասում է, նայելով այդ զույգին ասում է, թե ինչ վիճակի անցնենք։ Ուսա արդեն բավական ֆորմալ գրելաձևը։ Արտապատկերումներ են, որոնք մեզ տալիս են հաջորդ վիճակը և ելքային ժապավենի վրայի գրպետիկ սիմվոլը։ Հիմա եթե այս երկուսն էլ բերենք, ստեղ ավելացնենք այս բազմություններին, այբուբեններին և վիճակների բազմությանը, ապա այս հնգյակի մասին արդեն կարող ենք ասել, համարի ավտոմատն է, մի բան պակասում է, պակասում է սկզնական վիճակը։ Մուտքային ժապավենի սիմվոլները ոնց որ կտան մեզ, դա մեզ ինչ չի կապված, հա, ավտոմատը գրողը չի որոշում, թե մուտքում ձեզ ինչ կտան, բայց դուք եք որոշում, թե ձեր ավտոմատը սկզբում որ վիճակում գտնվի, դա սարքողն է, մենք ենք որոշում, հա, այսինքն վերցնում ենք այդ Q-երից մեկը, ինչ որ Q0-ն, հա, պայմանավորվում ենք, սենց են հնգյակի ոնց որ կողքը, գրում են այդ Q0-ն, ասում են այդ Q0-ն է ուղղակի սկզբնական վիճակ։ Միտարից պիտի սկսենք Q0-ից։ Հիմա, սա ավտոմատն է։ Եթե ես ձեզ տամ այդ բազմությունները, ու երկու հատ էլ ֆունկցիա, ոնց որ հերիքա, հա, ունենք ավտոմատ։ Լավ, բա ժապավենի պարունակությունը չեմ տալու, թե ժապավենի պարունակությունը հենց անաս։ Մի հոգի կարա պատասխանի։ Անաս է չէ, այո, անայբուբենն է, հա, հիմա ժապավենի վրա ան չի գրած։ Ան չի ամբողջությամբ, լավ, այն մի մասն է։ Կարող եմ մի հատ նույն տառը գրած լինի, լավ, ժապավենի վրա, ասենք 86 հատ նույն տառը գրած լինի, դա մենք չենք որոշում, լավ, մենք ուղղակի ասում ենք, այն ինչ որ գրվելու է ժապավենի վրա, այս բազմության էլեմենտերից է լինելու, քանի հատ է լինելու, որ էլեմենտներն են լինելու, սա բազմություն չի, հա, այստեղ կարա նույն էլեմենտը կրկնվի, լավ, ուզում եմ ասեմ, դա մեր վերահսկողությունից դուրս բան է, մեր վերահսկողության տակ գտնվում են այս բազմությունները, որպես մաքսիմալ հնարավոր արժեքներ, հա, սա որպես դե հա հասկանանք ինչ նշան, ինքը իրականում մեր ավտոմատի էությունն է նկարագրում։ Այս մուտքային ժապով այդ բաները այբուբենները ֆիքսիա են, մենք կարող ենք այբուբենը փոխենք ուրիշ այբուբենով, բայց սա ասեն իմաստն արտահայտում հա էությունը։ Հետո այս երկու ֆունկցիաներն էլ ասում են, թե ինքը ինչ անում, ուզում եմ ասեմ, ոչ մի խոսք չկա այն մասին, թե ժապավենի վրա ռեալ ինչ է գրած, ավտոմատի գործն է հենց դա, հա, ավտոմատի գործն է նայել, թե ինչ է գրած ժապավենի վրա և մշակել դա, գործ անել հետը, հա, ինչ-որ արդյունք ստանալ, կախված հենց թե ինչ կա ժապավենի վրա։ Շատ լավ, հիմա նայեք, մի քիչ անհարմար է, հա, ես ինչ է, սա ոնց աշխատենք, ասենք թե այս հնգյակն է, հա, հիմա ոնց հետը գործ անենք, հետը գործ անելու համար կա ուրեմն երկու եղանակ, եղանակներից մեկին ասում են աղյուսակային եղանակ, ուրեմն աղյուսակային է, հետևյալն է, ասում եմ մի հատ աղյուսակ սարքենք, ընդ որում սարքենք կոմբինացված աղյուսակն է, լավ, ես ձեր ժամանակը խնայեմ, մի անգամից այդ կոմբինացվածը ասեմ, կա իրականում երկու հատ աղյուսակ, հետո իրանք կարելի է մերջ անել, հա, ոնց որ միավորել մեկի մեջ, ուրեմն ասում եմ, եկեք սյուները թող լինեն A բազմության էլեմենտները, հա, այսինքն ստեգրածը A1-ը, A2-ը եւ այլն, AN-ը, ստեղ տողերը Q-երն են, Q0-ն, ու մենք 0-ն են, դրա համար անդադար պետք է հետները տանենք, հա, M հատ էլ վիճակ կա, N-ն ու M-ը իրար հետ կապ չունեն, եւ ամեն վանդակում, հա, ինչ, ինչ էր, չէ, մենակ դա չի, դա էլ է, հա, բայց մենակ դա չի, մեզ երկու բան է պետք է, ես էլ է պետք, ուրեմն ամեն բանդակում մենք կարող միանգամից երկու բան գրենք,
Մեկը գրենք թե ինչա պետք գրել, այսինքն բերը, հա, ինչա ժապավենի վրա գրվելու, մի հատ էլ ասենք թե ինչ վիճակի ենք անցնելու, այսինքն մենք ոնց որ կոմբինացված էս երկու ֆունկցիաների արդյունքները, դե այս ֆունկցիաները i-ի ու q-ի վրա են չի աշխատում, հեսա մի հատ i-ից ապեք, մի հատ q-ից ապեք տալ, դե հեսա էսի i-ից, էսի q-ից, զույգի համար i-ի q-ի զույգի համար թող միանգամից երկուսը գրվի, այսինքն ինչ որ b, հա, եւ ինչ որ q. Սենց, այսինքն եթե վերցնենք ինչ որ վանդակ, այդ մեջտեղները միտեղ, հա, որը համապատասխանում է a-ի եւ q-ի զույգին, ապա այդտեղ կգրվի երկու բան, b-ն, b-ին, հա, այսպես ասած, չգիտեմ, i-ի ճիշտ չի ասել, ինչ որ b-ա եւ մի հատ էլ q-l, այսպես մի բան, որտեղ, որտեղ էս հայտնվեցին, հա, ուրեմն b-ն հավասար է lambda-ին a-i q-ի, ասում է, չէ, ֆորմալ չանենք, բայց դա չի լինում, եւ q-l-ը հավասար է delta-ին, այս պայմանավորվեցին, կարող է գրքի մեջ հակառակ լինել, որովհետեւ lambda delta-ն դա պայմանական եմ գրել, լավ, կարող է հակառակ լինեն, ոչինչ, բան չկա, ֆանտազիաները այս ուղղությամբ կարող ենք ինչ-ինչ բան անենք, ծողտանք, այսպեսով այս b-ն ասում է lambda ֆունկցիային տալով a-i q-ի, a-i q-ի, հա, զույգը, q-l-ն էլ, այս q-l-ը ստացվում է a-i q-ի զույգը տալով delta ֆունկցիային, այսինքն մենք իրականում այս աղյուսակի մեջ աղյուսակային ձևով ներկայացնում ենք lambda եւ delta ֆունկցիաները, կոմբինացված աղյուսակը միանգամից երկուսը գրել ենք, լավ, կարայինք երկու հատ աղյուսակ սարքեն, գրքի մեջ տենց ասում է, այդ երկու հատ աղյուսակ սարքեն, դա ասում է, հլա եկեք կպցնենք իրար, այս կպցրածնա իրար, ով հասկացավ, օնլայն ժողովուրդ, խնդրում եմ հարցերը ինձ միկրոֆոնով տվեք, հա, մի գրեք, ես ձեր հարցերը չեմ տեսնում, կներեք, բայց չի ստացվի տենց, հա, Չէ, նայք, չէ, ին ուժին իար հավասար չեն, ընդհանուր դեպքում, որովհետև ես նորից եմ ասում, ստեղ ի ասելով ես նկատի ունեի էլեմենտ, բան իա, վանդակի ինդեքսը, ոչ թե այբուբենի երրորդ էլեմենտը ստեղ, բայց ստեղ ես նկատի ունեմ այբուբենի երրորդ էլեմենտը եւ չորրորդ վիճակը, ինչու ժիերորդ վիճակը, ինչու ին ժին հավասար չի, որովհետև, օրինակ, մուտքային ժապավենը կարող նույն սիմվոլից բաղկացած լինի, բայց մեր ավտոմատը ամեն անգամ վիճակը փոխի, հա, կարող լինի, եւ հակառակ է, ինքը կարա հակառակը որնա տարբեր սիմվոլներ տեսնի, բայց վիճակը չփոխի, երկու դեպքում հնարավոր է, զուտ կախված է նրանից, թե ավտոմատը ինչ է անում, հա, իդեպ, ինչ են անում այս ավտոմատները, ինչտեղից է պետ, ի՞նչ խնդիրներ են իրանք լուծում, հա, հետա կարևոր հարց է, պետքա դա հասկանան, թե չէ խենք պանջվում ուսումնասիրում, լավ, ուրեմն սա ռուսական ներկայացումն է, ռուսականը ինչ որ իմաստով հարմար է, ինքը կոմպակտ է, այսինքն այն տիրույթը, որ ինքը զբաղացնում է, հստակ է, հա, այն անգամ m չափի աղյուսակը, լավ, ֆիքսած է, բայց երբեմն ինքը այնքան էլ լավ չի հասկանալու տեսակետից, ոչ ես նայում եք այդ աղյուսակին, չեք հասկանում, ի՞նչ անում հիմա այս ավտոմատը, էլի, հասկանում եք, մտքով դուք պետք է հետևեք, վերցնեք q0-ն, նայեք այս ինչ սիմվոլը տեսնելուց ինչ վիճակի գնաց, տեղափոխվեք մտքով այդ ինչ վիճակի համապատասխան տողը, հետո նայեք ընդեղ, որ սիմվոլը տեսնելուց ինչ վիճակի անցնում, հա, ես մտքում պետքա դիբագ անեք ավտոմատը, թե չես չի, դրա համար այս եղանակը մի բաների համար է լավ, հա, մի տիպի իրավիճակների, մյուս եղանակը, որի հեսա կնկարենք, հա, որը ուրիշ բաների համար է լավ, ուրեմն երկրորդ եղանակը ասում է, ժողովուրդ, էստեղ լավ է, հա, այս ձեր ֆորմալիզմ բան, աղյուսակ բան, բայց չի հասկացվում, եկեք փոխանցեք, նկարեք մարդավարի, տեսեք մի հատ այսպես կլոր, մեջը գրեք q0, ըհը, ես սկզնական վիճակն է, հետո այս ստեղ նայում ենք, քանի տող կա, քանի էլեմենտ կա q0-ի տողում, ինչ է կարծում, n, լավ, միշտ կա n հատ, չի կարելի n մինուս 1, չի կարելի այս բան լինի, որ մենք չդիտարկենք ինչ որ սիմվոլ, բայց եթե հանդիպես, ո՞նց էլ չդիտարկես, բայց որ հանդիպես ժապավենի վրա, կարելի է, չէ, ուրեմն պետքա բոլորը դիտարկի, ուրեմն n հատ պարտադիր, ասում այստեղից, պետքա դուրս գա n հատ գիծ, համապատասխանաբար, ա1-ի հետ
ինչան ենք, այ երկուսի հետ ինչան ենք եւ այլն, ա ենի հետ ինչան ենք, հա, բոլոր են հատը պիտի դուրս տան բոլոր այս գագաթներից։ Շատ լավ, հետո ինքը գալիս է, ինչ որ Q-ի, այս մեկը գալիս է, ինչ որ Q-ի, հա, ես նկարում եմ։ Մեկ էլ ասում է, քողքը, այ քողքը, մի անգամից եկեք խնայելու համար, հա, համ մեր ներվերը, համ տեղը։ Մի անգամից քողքը դիրեկտ է, ասենք B-ի, ինչ ենք ուզում գրվի։ Հա, այստեղ ասում է A-1-ը տեսան, գրում եմ B-ի, A-2-ը տեսան, գրում եմ B-L, A-3-ը տեսա, գրում եմ B-K եւ այլն։ Այսինքն այսպես, հա, ամեն մեկի մոտ մի հատ վիճակ է եւ հստակ գրած է A, որը տեսնելուց ինչ B գրենք ժապավենից, հա, ներքևի ժապավենի վրա։ Էլի կոմբինացված է։ Այսինքն ամեն գիծը մեզ միանգամից ասում է, որ Q0-ից անցում կա Q-ի, եթե տեսնում ենք A-1 սիմվոլը, հա, եւ հենց այդ նույն գիծը մեզ ասում է, որ գրում ենք բեժի։ Այսինքն միանգամից ամբողջ ինֆորմացիան կա։ Հա։ Այնտեղ էլ ասում ենք, պիտի ասենք, թե ինքը ինչ գրի։ Մենք ենք որոշում, հա, այդ նկարը մենք ենք նկարում։ Մենք չենք որոշում, թե ինչ գրի մուտքային ժապավենի վրա, բայց մենք ենք որոշում, թե մեր ավտոմատը ինչպես իրան պահի։ Հա։ Ոնց որ երեխուն դաստիարակում է, ասում ես նայ, որ մարդուն առաջի անգամ ես տեսնում որվա մեջ, բարևում ես, որ քեզ շուտ համով բան է տալիս, ասում ես շնորհակալություն, հա, այդ ավտոմատն է։ Իսկ հետո որվա մեջ ինքը մարդ կտեսնի իրան ուտելու բան կտան, թե չէ, դա ասեն ընթացքին կերևալ, հա, ոչ կստացվի, կստացվի, մի օր սենց կլինի, մի օր սենց կլինի, բայց դուք իրան բոլոր դեպքերի համար ծրագրավորել եք, լավ, մենք ավտոմատը ծրագրավորում ենք, սա ծրագիրն է, շատ տարօրինակ ծրագիր է, հա, բայց սա ավտոմատի ծրագիրն է։ Ուրեմն այս գրաֆիկական եղանակը ավելի հեշտ է զուտ հոսքը տեսնելու համար, հա, դիբագ անելու համար հեշտ է, երևում է, ինչ որ շարժում կարանք տեսնենք, ասենք հա, այս Q-ի տեկավ, ինչ որ Q, ես շատ գիտեմ ինչ, հետո ստերից գնաց եսի մուր, հա, այսպես ինչ որ բաներ ենք տեսնում, աչքով նայելով երևում է, Q0-ից I-ով գնացինք ստեղ, ստեղից գնացինք դեր, հա, հետո ինչ որ սենց մի բան, ստեղին նայելով հա էլի կան ու ինֆորմացիան, բայց հեշտ է տեսնելը։ Ես չէ, ուզում եմ ասեմ, սա մարդու աչքին հարմար չի, սա մարդու աչքին հարմար է, եւ հակառակը։ Սա կոմպիլյատորի աչքին հարմար չի, ի՞նչ է։ Կոմպիլյատորին ո՞վ նկարա տակ, ասեք, դե հիմա կոմպիլյացիա արա։ Այսա հարմար է կոմպիլյացիա անելու համար։ Այստեղ նույնիսկ ի՞նչ ասեմ, անալիզ պետք չի անել, էլի ամեն ինչ պատրաստի գրած դրած է։ Փարսանելու բան չկա, հա, պատրաստի եփած տվյալ բան, ոնց որ ծրագիրը պատրաստի գրած է, ասում եմ վերցրու, միանգամից իրականացու։ Այսպիսով ուրեմն եկեք ցնես պայմանավորվենք, հա, երբ այդ վիճակների բազմությունը այնքան էլ շատ չի, ավելի հարմար է այս նկարը նկարել։ Զուտ եթե դուք պետքա տնային անեք, ես էլ ստուգեմ, հա, ոնց որ ավելի հարմար է նկարը նկարեք։ Բայց եթե այդ վիճակների բազմությունը ասենք գարավ 50 հատ, այդ նկարը էլ արդեն բան չի ասելու մեզ, հա, աչքով էլ չեն կարա դիպագանենք։ Ավելի լավ է միանգամից այս հարուսակը գրենք եւ ունենանք սիմուլյատորը, որը կլինի ձեր հաջորդ տնային աշխատանքը։ Ուրեմն պետք է սարքել ավտոմատի սիմուլյատոր, որ իրա վրա նորմալ մարդավարի կարողանանք մեր ծրագրերը փորձարկենք։ Հասկացա՞ք։ Դուք պիտի այդ ավտոմատի սիմուլյատորը սարքեք։ Դիպրես պլյուսով։ Դրա համար պետք է այդ լեզուն իմանալ։ Չէ, առանց գրաֆիկական ինտերֆեյսի նորմալ կլինի, լավ, մենք կտանք մուտքային ժապավենի պարունակությունը, ինքը կտպի ելքային ժապավենի պարունակությունը, դիբագը որպես դիբագ ինֆորմացիա էլ կտա Q-երը ձեռի հետ։ Ու լրի տեսանելի կլինի առանց գրաֆիկական ինտերֆեյսի։ Հիմա, լավ, ի վերջո, հա, այսքան հասկացանք։ Ինչ են անում ավտոմատներով։ Մենք արդեն ունենք գլխի ընկնել, հա, երևի դուք ունեք մենք գլխի, որ սա էլի ինչ-որ համակարգչի պես մի բան է, պրոցեսորի նախատիպ է, հա, եթե մենք վերցնենք սա եւ այս ինչ-որ պես սարքեցինք, ապա ինչ-որ իմաստով սա ծրագրավորվող միկրոկոնտրոլեր է, հա, ոնց որ սա էլ իրա ծրագիրն է, որը կարանք պրաշիվկա անենք, հլը պատկերացրեք ինչեր եմ ասում, հա, ինչ-որ իմաստով հենց այդպես էլ կա։ Ուրեմն իրականում ես չգիտեմ ավտոմատների ֆիզիկական իրականացումներ աշխարհում կան թե չէ, հա, դա կարևոր չի, բայց մենք այդ անալոգիան տեսնում ենք։ Այսքան ինչ հարցեր կան։ Ինչի համար է դեռ
բացա, հա, լույս չեն խոսացել, թե ինչի համար է ավտոմատը, բայց ոնց հասած, ոնց ներկայացնել, նորմալ է, չէ՞, ոչ մի խնդիր չկա։ Ֆորմալ է սա, ոչ ֆորմալ էլ, այն գրաֆը, ասեն գրաֆ են ասում դեպքում, բայց ճիշտ չէ, հա, գրաֆիկական ներկայացում, ճիշտ է այնպես ասել։ Անունը գրաֆիկական ներկայացում։ Ջնջեմ։ Էսքանը պարզ է։ Հա, հարցն եք։ Շապավենը, որ Շապավենի պարունակությունը վերջացա, կանգնելու ենք։ Վերջավոր է, հա, այսինքն նույնիսկ եթե Շապավենը անվերջ է, ապա իր վրա գրածը վերջավոր է։ Ես չգիտեմ, ֆորմալ ընդեղ թույլ տրվում է, որ անվերջ լինի, թե չէ, բայց դե եթե անվերջ եղավ, դեպքում մեր ավտոմատը անվերջ կաշխատի։ Հա, վիճակներից ինչ որ մեկը առանձնացում են, ասում են սա վերջնական վիճակ է, հա, ինչ որ տես բաներ, բայց հենց որ եկեք այս ֆորմալ բաների մեջ չխորանանք, ընթացքում ենք կհասկանանք, հա, ինչա, ինչ ենք ի վերջո սարքել։ Լավ, ուրիշ հարց։ Այո։ Հավուսակ ինչ ասեմ։ Սա ապահովության էլեմենտներն են։ Հա, մուտքային ժապավենի էլեմենտներն են։ Սրանք էլ Q-ը իր ներքին վիճակների բազմությունն է։ Չէ, չէ, չէ։ Այ երկու էլեմենտը կարա հանդիպի ժապավենի վրա անկախ դրանից, թե ձեր ավտոմատը ինչ վիճակում է գտնվում։ Չէ, այ երկուսը նշանակում է այ էլեմենտի, ավազնության մեջ գրած երկրորդ էլեմենտը։ Հա, ինքը ժապավենի վրա կարա բոլոր տեղերում հանդիպի, կարա ամբողջ ժապավենը մենակ A2-ով լցված լինի։ Ժապավենի պարունակությունը, դե այդտեղ գրելաձև կա, հա, այդ բարեր են սահմանում, բարը դա այբուբենի էլեմենտների վերջավոր կոմբինացիաներն են։ Այսինքն ժապավենի պարունակությունը այբուբենի տարերից հավաքած վերջավոր կոմբինացիաներ են։ Թե որ տարականի անգամ կարաս օգտագործես, ինչքան ուզում ես։ Հայերեն լեզուն ո՞նց է։ Նույն բարի մեր սահմանափակում կա մի տարականի անգամ կարա մասնակցի։ Երևի չէ։ Մինչև 3-4, չէ։ Ահա։ Գնանք առաջ։ Հա, հարցնու եք։ Թյուրինգի մեքենան, չեմ կարող ասեմ մասնավորա, նման մի բան է, լավ, իրականում ասում են ավտոմատներ եւ Թյուրինգի մեքենաներ, բայց հենց չենք ասել Թյուրինգի մեքենային, հենց որ ավտոմատներ։ Նման բաներ են, հա, այն նրա պրոցեսորի նման մի բան, էլ է նման մի բան։ Լավ։ Գնանք առաջ։ Հարցել։ Կարա։ Չէ, եթե վիճակ, եթե վիճակը կրկնվում, նշանակում է սաղուսակը բնայինք, ասենք Q0-ում, թե ինչ որտեղ գրած է Q7, իհարկե մենք Q7-ի տողնենք նաև, ինչ որտեղ գրած է Q0։ Ցիկլը առաջացավ։ Կամ այստեղ, եթե մենք այս սլակներով հան դնենք, ինչ ասեմ, ապա կարող է այսպես իրավիճակ լինի, որ ստեղից է ստեղ կաշլակ։ Ցիկլ կարող է լինել։ Նորմալ է, խնդիր չի դա։ Նորմալ իրավիճակ է, հա, երբեմն մենք կգանք հետ նույն իրավիճակին։ Վիճակին։ Ճիշտ բառը։ Գնանք առաջ։ Թելի կան հարցեր։ Ել հարցեր չկան։ Լավ։ Հիմա եկեք տեսնենք, թե ինչ են անում այս ավտոմատների օգնությամբ։ Ուրեմն եկեք այս մի հատ խնդիր լուծենք։ Տրված է, արդեն որ ասում ենք կոնկրետ բան ենք անում, հա, այսինքն մեզ տրված է կոնկրետ A, որը հավասար է, հա, ինչ որ այս մի բան տեսեք գրեմ։ Ուսենք A, B, C տարերից բաղկացած այբուբեն ունենք, հա, այսինքն մուտքային ժապավենի վրա 3 տարը կարա հանդիպի։ B-ն թող մեզ վերադարձնի A, C ժապավեն, բանից, բազմությունից։ Չէ, լավ, եկեք ավելի մարդավարի բան ենք, հա, տանջենք մեզ, հա, 1, 2, 3 բազմությունից։ Հələ որ սա է տրված, մնացածը պետք է արդեն հորինել։ Հա, պետք է կառուցել մնացածը, տրված չի լինելու։ Որ տրվեց, հենա պրծավ, խնդիրը հենց է։ Խնդիրը գրել λ, δ, Q-երը։
Կապեջի քյերը դամդան եւ դելտան։ Ուրեմն հարց հետեւյալն է. Ոնց սարքենք ավտոմատ, որը մուտքային ժապավենը վերցնում է, այն մեկը համապատասխանում ելքում B-ին 2, C-ին 3։ Այսինքն կոդավորում է, հա? A-ից B, ABC-ից վախած բառը կոդավորում է 1 2 3-ով բառի։ Լավ, սպասի, հերթով։ Հա, ասում ես 3 հատ վիճակ ունենանք։ 3 հատ վիճակ, արի ուրեմն սարքենք Q-ն, ասենք դե առաջինը պայմանավորում ենք, հա, Q0-ը, Q1-ը, Q2-ը, այսինքն միշտ առաջի վիճակ ասելով Q0-ը կհասկանանք։ Հա, տեսնում, նախնական վիճակն է ինքը։ Լավ։ Հիմա եկեք հասկանանք վիճակների իմաստը, որն է, օրինակ որ ասում ենք Q0, դա որն է։ Հիմա իմաստ պետք է տանք։ Ինչ է այդ նշանակում։ Եթե A-ը ենք Չէ։ Մի ոպե։ Նայեք, վիճակների նկարագրությունը կախված չի մուտքային ժապավենի էլեմենտից։ Վիճակը ներքին բան է։ Դրա համար ասում ենք ներքին վիճակների բազմություն։ Ինքը կապ չունի ժապավենում ինչ կա գրված։ Սա իրա ներսում է։ Ահա, ուրեմն 3-ի 4-ը, հա, այսինքն սկսում ենք քիչ-քիչ մտածել։ Շատ լավ, ուրեմն այդ դեպքում լավ, ունի 4, այնտեղ որ չեմ հասկանում։ Ու կարող է 4-ի, կարող է 5-ը, այսի։ Չի գիտեմ, ինչ ասում եք, գրում եմ։ Ինչ է Q0-ի իմաստը։ Իմաստը ասեք հիմա։ Ուղղակի սկզնական վիճակ, ոչ մի բան չի կարծացել։ Հենց այդ Q0-ով ոչ մի բան դեռ չենք տեսել, չգիտենք ինչ կա աշխարհում։ Սկսել ենք այդ վիճակում, լավ։ Սկզնական վիճակը իմաստ բանն է։ Ոնց ասեմ, սեմանտիկան իրա ֆիքսացիա, հա, իրա իմաստը։ Էնա որ ինքը սկզնական վիճակն է, վերջ։ Այսինքն եթե դուք մտածում եք, որ դες 3 հատ վիճակ կապեց, ուրեմն դες 4 հատ վիճակ կապեց, մի հատ էլ սկզնական կա միշտ։ Լավ, ինքը միշտ այնտեղ կողքից կա։ Սրա իմաստը ուղղակի էնա որ ավտոմատը նոր խոդ ենք դնել, ոնց էլ հենց բան չի արել, նոր միացել ենք։ Շատ լավ, Q1-ի իմաստը որն է։ Այո։ Դեն խնդրի մեջ չմասնակցել, բայց բազմության մեջ լիներ։ Կամ որտեղ պայմանները որ առաջին պետք է լինի A։ Նայեք, տես պայմաններ չի կարելի դնել։ Մուտքային ժապավենի վրա ինչ ասես, կարա գրված լինի, եթե գրված է, որ մենք ունենք A-ից B-ից C-ից, հա, բախկացած այ բու բեն, ուրեմն մուտքային ժապավենի վրա ես ինչ հասկանությամբ ինչքան կուզեմ կգրեմ այդ A-ից B-ից C-ից։ Դուք ինչ չեք կարող սահմանափակել։ Դե հենց որ ասում եք, center-ն առաջինը։ Ինչ, դա սահմանափակում է։ Դա սահմանափակում է։ Չեք կարա այդպես պահանջ դնեք ին վրա, եթե ես մուտքը տվողն եմ։ Բաց է, իրար հետ մի խոսացեք էլի, հարցերը ինձ տվեք, հա։ Ուրեմն ձեր ասածը սահմանափակում է։ Մասնակցենք ուզուրի ուտեն գալ ամեն ժամանակ, եթե համաձայնեք։ Խի։ Դա ո՞ր խնդիրն է լուծում այդ ավտոմատը։ Կլինի ուրիշ խնդիր չլուծենք, լավ, ուրեմն մոռանում եք ամեն ինչ, ինչ գիտեք ավտոմատների մասին, կենտրոնանում եք իմ ասածների վրա, իմ ասածը հետևյալն է։ Տված է այս 3 սիմվոլը, արտապարկերել սրա վրա։ Լավ, ուրիշ բաներ մի մտածեք, որովհետև ես չգիտեմ դուք ինչ եք մտածում, դուք ձեր մտածածը հիմա փորձում եք պրոյեկտի կես խնդրի վրա, չէ, մի մտածեք ուրիշ բաներ, լավ, խնդրի մասին մտածեք, դե չկա, սահմանափակումներ չկան, ասում եմ, ի՞նչ տարտ է սա, արտապատկերի ես վերի վրա համապատասխանաբար, լավ, ըհը, մա գնանք առաջ, Q1, հա, հարց կա, ընդհանրապես վիճակ պետքի, այսպես բան, չէ լավ, գոնե Q0-ն պետք է, հա, գոնե մի հատ վիճակ պետք է, հենց սպասեք, լավ, հենց տեսնենք, կարող է իրոք պետքի, ես չգիտեմ, հենց մենք չենք լուծել խնդիրը, հասկանում եք, Q-ն ասանցիալ բան է, ինչ որ իմաստով մենք իրան պետք է սկզբում define անենք, չէ՞, որովհետև աղյուսակը, դե աղյուսակը ոնց որ ակնկալում ակցիաներ, բան, տողեր, ոնց Q-ները բարեբախտաբար տվել են, բայց տողերը որ ուզում են գրել, մեզ էլ Q-ն պետք է։ Բայց միևնույն ժամանակ, մինչև մենք ալգորիթմը, տեսեք ինչ բառ ասեցի, մինչև ալգորիթմը չմտածենք, մենք չգիտենք Q-ի մեջ ինչ էլ պիտի լինեն։ Դուք ալգորիթմը մտածել եք,
Հա, լաս եք, որն ալգորիթմ, լաս եք։ Դե ինչքան ալգորիթմ են խնդրի, այն խնդրի ձևակերպում է հենց ալգորիթմներ։ Չէ, չգիտեմ, բայց ձեր ասած նույն ասած նույն բանն է։ Հիմա ալգորիթմը խնդիրը ձևակերպում նույնն է։ Դա էլ ալգորիթմը չէ։ Հասկանում եք, մենք հիմա ուզում ենք շոշափենք, գտնենք ալգորիթմը, որն է, սա ալգորիթմը, որն է։ Տեսեք, այս կոդավորման խնդիրը ձեզ տվել։ Սա կոդավորում է, հա՞։ Այն որ Enigma բան, գիտեք, կոդավորում է, այսինքն կոդավորում։ Ասեմ ձեզ ավելին, մենք կարող ենք օրինակ բանը, կեսարյան կոդավորում է, չէ՞ կոչվում։ Կարող ենք ավտոմատով կեսարյան կոդավորում անել, բայց մենք պարզը անենք, հետո կմտածենք ձեզ բաների մասին։ Լավ, հիմա նայեք, իհեմ հայաց են խնդիր ձեզ տվել, այս խնդրի դժվարությունը նրանում ակարյանում, որ ալգորիթմը չափազանց ակնհայտ է, դժվար է այդ ալգորիթմը շոշափել, բռնացնել, այդ ալգորիթմը որն է, խնդրի լուծումը որն է, խնդիրը իրա մեջ, ձևակերպման մեջ, լուծումը պարունակում է, ակնհայտ է ալգորիթմը, չէ, դրա համար դժվար է, դրա համար եկեք դրանից սկսենք, հա, ուրեմն, ակնհայտ ալգորիթմը, ասում է, ա տեսած, մեկ գրի, բ տեսար երկու գրի, ց տեսար երեք գրի, ու ոչ մի վիճակ էլ մի փոխի, վիճակը ինչի՞ են պետք։ Վիճակ ասելով հասկանում ենք ալգորիթմի իրարից տարբեր փուլեր։ Այդ տեսեք, հիմա մենք կարող ենք խոսանք դրա մասին։ Ինչա վիճակը, վիճակը ալգորիթմի են, մեր մեծ ալգորիթմի, որը լուծելու է խնդիրը։ Ալգորիթմի փուլերն են կամ յենթա ալգորիթմներ են, հա, ինչ որ այսպես մի բաներ են։ Հիմա այս է խնդրի ալգորիթմը մի հատ, մի տիպ գործողություն ամենակ պարունակում, ասում է ինչ տեսար, դրա համապատասխան սիմվոլը գրի։ Հա, այսինքն չկան ոչ մի Q1, Q2, Q3-ներ, կան մի հատ սկզնական վիճակ։ Եվ կան արտապատկերման հետևյալ ֆունկցիաները, ուրեմն լամդա ֆունկցիան ասում է, ուրեմն Q0-ում, հա, սենց, հա, եկեք սենց, սենց են գրում, հա, լամդա փակագծում եմ, Q0A, լամդան ինչ էր վերադարձնում, B-ը չէ վերադարձնում, մեկ, լամդան Q0B-ն 2, լամդա Q0C-ն 3, ըհը, լամդայի հարցը լուծեցինք, ու երեք հատ էլ դելտա պետք է գրեմ, ուրեմն գրում եմ Q0A-ն, ինչ է հավասար, Q0, չկա ուրիշ վիճակ, լավ, Q0, այս նույնը գրում եմ B-ի համար, նույնը գրում եմ C-ի համար, հա, երեքն էլ հավասար են Q0-ների, մենակ Q0 կա, ուրիշ Q0-ներ, ուրիշ Q-եր չկան, հիմա, սա եթե աղյուսակի մեջ գրեինք, ստացվեր, լավ, աղյուսական, եկեք այս մի խնդրի համար բոլորը գրենք, լավ, աղյուսակը մեր մոտ այսպիսին է, կա A-ն, B-ն, C-ն, ու մի հատ Q0, և համապատասխանաբար, հա, ուրեմն A տեսնելուց գրում ենք 1, մնում ենք նույն վիճակում, B տեսնելուց 2, մնում ենք նույն վիճակում, C տեսնելուց 3, մնում ենք նույն վիճակում։ Հիմա գրաֆիկական ներկայացումը, կա մի հատ Q0 վիճակ, A տեսավ, 1-ը գրում, հետ է գալիս տեղ, B տեսավ, 2-ը գրում, հետ է գալիս տեղ, C տեսավ, 3-ը գրում, հետ է գալիս տեղ, որն է վերջնական վիճակը։ Էլի Q0-ն, ո՞նց առանձնացնենք իրան, էլի հատ վիճակը, հա՞ սկզնական, հա՞ վերջնական։ Ցանկացած պահին ժապավենի վրայի պարունակությունը վերջացավ, վերջ։ Այն բանը կանգնում է ավտոմատը։ Այսքանը պարզ էր։ Հա, հերթով, խնդրեմ, հա։ Ալգորիթմը հենց խնդրի ձևակերպման մեջ կար, որովհետև խնդիրը այսպիսին էր, շատ պարզ էր։ Եթե պիտի բարձ բանից սկսենք, որ գնանք դեպի բարձը, հիմա միանգամից բարձից չենք սկսելու։ Հեսա այս բարձը կտամ, միշտ ապեք, հա, նես որ ալգորիթմը չեք հասկանա սկզբում, լավ, ինչ ալֆա ու բետա, մի հոպես, լամդա է, սա դելտա է, լավ,
Տեսան ասում է, թե ինչ վիճակի ենք անցնելու հերթական բանը տեսնելուց։ Իսկ մենք ունենք մի հատ վիճակ։ Ինչ դա ենք ասում է, թե Q0-ը նրա վիճակն է։ Q0-ը վիճակում գտնվելուց, այս ինչ սիմվոլը տեսնելուց, ինչ վիճակի պետք է անցնի ավտոմատը։ Ու քանի որ մենք ունենք մի հատ վիճակ, ուրիշ ոչ մի տեղ չենք էլ կարող գնանք։ Չկա ուրիշ տեղ, այդ մի հատ վիճակն է։ Ով հասկացավ, համարյա բոլորը, շատ լավ, լավն է, չէ, հեշ, սիրում։ Հիմա, օրինակ, տնային աշխատանք, իրականացրել, ոնց որ կեսարյան կոդավորման ավտոմատը։ Գիտեք այդ որնա։ Ուրեմն վերցնում եք Այբուբեն, Այբուբեն, հա, ոնց որ նույն բառն է։ Եվ այդ Այբուբենի ամեն մի տառը շիֆտ եք անում, հա, տեղաշարժում եք ձեր Այբուբենի մեջ ինչ-որ ֆիքսած քանակով, ասենք 3 կամ 4 հատ, այդ այն դա գաղտնիքը, հա, ալգորիթմի գաղտնիքը այն է, թե քանի հատով ենք տեղափոխել։ Սարքել ավտոմատ, որին տալիս ենք մուտքային ու ելքային, այլ նույն ժառանգն է, ABC ստեղ էլ կնի ABC, եւ ինքը ուղղակի տեղաշարժներ անում, ընդ որում ցիկլիկ տեղաշարժ, հա, եթե դուրս եք անկայ Այբուբենի ընձերից, կարես ենք էստերից լրացնում ենք։ Ես ունիս վստահ չեմ, դա հնարավոր է, ավտոմատով գրես թե չէ։ Այսինքն օրինակ պայմանավորում ենք A-ի փոխարեն B, B-ի փոխարեն C, C-ի փոխարեն A։ Կամ A-ի փոխարեն գրել C, C-ի փոխարեն գրել B, B-ի փոխարեն գրել A։ Երկու հատ, հա՞։ Այսինքն դուք ֆիքսում եք։ Եվ այդ թիվը, թե քանի հատով է տեղաշարժած, հանդիսանում է ալգորիթմի, այսինքն ծածկագրի կոդը բանալին, հա՞։ Եթե դուք այդ բանալին չունենաք, չեք կարա հետ վերականգնել։ Ձեզ չի՞։ Հա, պատկերացնի՞, հա՞։ Մի րոպե։ Հա, լավ, փաստորեն բարձր, լավ մոռացանք տնայինը։ Ինչպես հասել ենք դրան, բայց լավ, չենք հասել, օքեյ, մոռացանք։ Եթե հասնենք մինչև 10-ի վերջ, կտամ տնային։ Չէ, բազի մտա հոգեցի։ Լավ, այսքանից ի՞նչ արցունեք։ Սա ջնջեմ, գնանք առաջ։ Ահա, սա ջնջում եմ։ Q-ը լամդաներ մեզ պետք չեն։ Նկարենք հլը։ Հիմա նայենք այսպիսի խնդիր։ Պարզել, մուտքային Այբուբենը նույնն է, հա, մոռացա ասել։ Ուրեմն, մուտքային Այբուբենը տրված է ABC, ասում է, պարզեք, արդյոք ժապավենի վրա արդեն ռեալ եղած տվյալների մեջ, կա երկու հատ իրար հետևից հանդիպող A։ Թե ոչ։ Ասենք էլ, որ օֆի մեջ եմ, խնդիր ասում, հլը բեն էլ չեմ ասում ինչ է, հա, ուզում եմ դուք ինձ օգնեք, ոնց որ։ Ահա, պարզել, լավ, եթե ասում ենք պարզել, նշանակում է, դե վերջում պիտի ասենք կամ կար, կամ չկար, հա, ավտոմատ մենք եկանք երկու վիճակի, կարող ենք պայմանավորվել դրանց անվանել B1, B2, բայց քանի որ մենք ոնց որ արդեն երկուսի հետ ոնց որ ավելի մոտիկից ենք ծանոթ, հա, մենք անվանենք իրան 0 և 1, ուրեմն 0-ն կնշանակի, որ չէ, չկար, 1 կնշանակի կար, այսինքն հայտնաբերել, պարզել, արդյոք մուտքային ժապավենի վրա երկու հատ իրար հետևից հանդիպող A կա։ Հա, եթե հանդիպել ենք, չէ, եթե հանդիպել ենք, ապա ի վերջո, հա, մենք այդ մեկ պետք է տեսնենք։ Չէ, մի անգամից չեք կարա, լավ, առանց մտածելու մի վարկյան էլի, նորից, հա, խնդիրը հստակ ասեմ, ես էլ որ լղոզված եմ խնդիրը տվել, դուք պիտի հարցեք, ա, ես հստակ ասեմ, որովհետև դուք էլ պետք է հասկանաք, հա, խնդիրը հիմա պատրաստ ա լուծելու համար, թե չէ։ Օրինակ հարց։ Հիմա հենց տեսավ երկու հատ A, գրի 1, բա հետո ինչ անի։ Դադարեցնի, բայց այտենց բան չկա։ Ինքը դադարեցնում է միայն այն ժամանակ, երբ մենք ամբողջ բանը մշակում ենք, չէ՞։ Թե չէ։ Կարանք մենք քեսից դադարեցնենք։
Վիճակը չփոխի օրինակ։ Ահա, դա դասերը կարա դա լինի։ Հա, մնա ինչ որ վիճակում, լավ, բայց ինչ գրի։ Սկզնական է չի։ Այն վիճակը, որ մենք գտանք, ան գտանք։ Դրանից հետո ինչ ուզում ես լինի, մենք արդեն գտել ենք, չէ՞։ Վիճակը չի փոխվում, լավ, իսկ output-ը մեկ, էլի չի փոխվում, այսինքն ինչ որ պահից, եթե մենք այդտեղ տեսանք, հա, այսինքն ինչ որ այդտեղ իրավիճակ եղավ, որ ասենք երկու հատ ա տեսանք, ապա այստեղ կգրվի 1 եւ դրանից հետո բոլոր բանդակներում կգրվի 1, քանի դեռ այստեղ ինչ որ բան կա, որովհետեւ այո, մենք գտել ենք երկու հատ ա։ Որովհետեւ ոնց էի դա ասում, ասում եմ փարզել, կա երկու հատ ա իրար կողք։ Ուրիշ բան չեն ուզում, հեսա փարզել ենք ու քանի դեռ մենք փարզել ենք, իսկ դա չի կարա խախտվի, էլ չի կարա մեկ էլ հանկարծ մի բան կա, որը թեչանի են երկու ան, հասկանում եք։ Չի կարա, չի կարա ցեգա վերջում ասի փչվեց այն դրան։ Տես բան չկա, հա, այսինքն եթե մենք ֆիքսեցինք, որ կա, ապա վերջ դրանից հետո ինքը կա, դե հենա տեսել ենք։ Ուրիշ հարց է, ասեի, քանի հատ է, հա, այդ ուրիշ հարց է։ Բայց հիմա ասում եմ, ուղղակի կա թե չէ։ Լավ, այսպեսով հիմա եկեք վիճակները բանանենք, գնահատենք, մենք քանի վիճակ ապես, դե քյուզրան հասած պետք է, հա, դա հեշտ է, ես կգրեմ։ Էլ ինչա պետք։ Դեռ այն չենք հանդիպել, դա հենց քյուզրոն է, թե չէ։ Լավ, ուրեմն մի հատ վիճակ կա, որ դեռ ոչ մի ա չենք հանդիպել։ Քյուզրոն բավականին այդ նույն վիճակին բռնում է, այ դա չենք հանդիպել, ոչ մի հատ, օքեյ։ Ահա, մի հատ վիճակ եւ մի հատ ա ենք տեսել, դա ուրիշ վիճակ է, տեսեք, այ ալգորիթմի փուլեր ենք մենք հիմա սկսում հասկանալ, հա, առաջին փուլը այն, այ ոչ մի հատ չկա, երկրորդ փուլը, հա, մի հատ ա եկել, ոնց որ արդեն հեսած կպնում է, հա, արդեն տեսեք մի հատ բառ, ասեմ հոգի վիճակը փոխվում է, այսինքն ավտոմատ ասում է, հա, մի հատ ա եղավ, հեսա կարող է մի հատ էլ ալնի հաջորդը, մի հատ էլ վիճակ, եւ երկու ան էլ իարկող հանդիպել են, ահա, հաղթել ենք, հա։ Ուրեմն, այս մեկը ոչ մի անա, սա 1 անա, սա 2 անա։ Հիմա ես առաջարկում եմ առուսակը լրացնենք։ Լավ։ Դե լավ, չեն, եկեք չեն ջնջենք, հայ, զուտերը բան են շատ ցուներ են գրելու, ինքը բան չի փոխում էական։ Ուրեմն կան ան ու կա բեն, ծեղել 3 հատ վիճակ ունենք, Q0-ն, Q1-ը եւ Q2-ը։ Այսպես օք Q0-ը վիճակում տեսանք A։ Հա, հիմա սկսում ենք ալգորիթմը, ոնց որ ասում է, հանձնել ստին։ Գրի 0, որովհետեւ դեռ երկու հատ չենք տեսել, չէ՞։ Գրում ենք 0, գրում ենք Q1 վիճակ, որովհետեւ Q1 վիճակը պայմանավորված 5 է տենա, այս մի հատ A հեսա տեսել ենք, հենց հիմա չէ, վերջի տեսածը սիմվոլը, տեսեք ճիշտ չենք ասում։ Վերջի տեսածը սիմվոլը ժապավենի վրա A է, ոչ թե հենց հիմա A-ն տեսնում։ Արդեն անցանք առաջ, հա, չգիտեմ ինչ եմ տեսնում, բայց իմ տեսածներից վերջինը A-ն է եղել։ Շատ լավ, Q0-ում տեսանք B։ Q0-ը A չենք տեսել, հա։ Այսինքն գրում ենք 0, որովհետեւ դեռ 2 անց չենք տեսել եւ մնում ենք Q0-ում, որովհետեւ ընդհանրապես A չենք տեսել։ Q0-ն այս վիճակն է, ոչ մի հատ A հələ մեր ժապավենի վերջին սիմվոլը, կներեք, էլի սխալ եմ ասում։ Մեր ժապավենի վերջին սիմվոլը A չէ, դա է Q0-ի վիճակը։ Ահա։ Հիմա Q1-ում տեսանք A։ Գրենք 1, այս էլ ուրախ դեպքն է, չէ՞։ Ու Q1։ Այո, որտե՞ղ Q1-ը, դա ուրախ դեպքն է։ Չգիտեմ։ Հա, ճիշտ է, գնանք Q2-ս, Q2-ն է ուրախ դեպք։ Ուրախ դեպք ու երկու հատ տեսանք, այսինքն մի հատ ա տեսել ենք եկանք դեր, մի հատ տեսանք եկանք Q2-ն, ուրախ դեպք։ Բայց գրեցինք Q1, հա, գրեցինք 1, որովհետև դե տեսել ենք երկու հատ ա։ Եկա հաջորդականը։ Ահա։ Q1-ում, այսինքն Q1-ը որն էր, որ մի հատ A կա, այս վերջինը A էր։ Տեսանք B։ Так, հիմա որպեսզի այս տարբեր կարտիկները հավաքենք դառնա մի հատ կարտիկ, ինձ պետքա որպեսզի հստակ ճիշտ հայերեն, հա, ասենք Q0-ն, Q1-ը եւ Q2-ը ինչ են իրանցից ներկայացնում։ Այո։ Այդ հայերեն չէ, գնի հայերեն։
որտի հայրը, լավ, նախատեսել ես որտեղ հայրը, կամ ռուսերեն, բայց ինչ որ մի հատ ֆիքսած, այո։ Չէ։ Այ նախորդ երկուսն էլ, ա։ Տեսեք, մինչև մենք հստակ չկարողանանք ամենայն մանրամասնությամբ խոսալ, թե իրականում ստեղ այդ խալտուրա է, հա, որ ասենք B-ը աղել, որտեղ եթե ստեղ ABC-ն է գրածն էր, այդ նախադասությունը ես չէի կարող ընդունել, նախորդ սիմվոլը B-ը աղել, դե, հա, նախորդը A չէ, ճիշտ է դա, նախորդը A չէ, լավ, հիմա փորձեմ ես ասել, ուրեմն Q0-ն ասում է, որ մինչև հիմա ժապավենի վրա հանդիպած, ինչ որ աղել է, վերջինը A չի աղել, այդ այն քուակի ասում, հա, ինչ էլ աղել է, վերջինը A չէ, Q1-ը ասում է, Այդ ճիշտ է, մինչև այդ երկու այլ չի եղել։ Եթե մենք Q0-ում ենք, ուրեմն մինչև այդ երկու այլ չի եղել, որովհետև եթե երկու այլ ղազ լիներ, մենք մտածել ենք, որ մենք գալու ենք միտեղ լրվի, չէ՞, մեր ավտոմատը։ Երջանիկ վիճակում գտել է վերջ։ Ուրեմն Q0-ն ասում է, որ մինչև այդ երկու հատ A հաջորդական A չի եղել, եւ հիմա էլ ամենավերջինը A չի եղել։ Այտենց մի բան եմ ասում։ Q1-ը ասում է, որ մինչև այդ երկու հաջորդական A-եր չեն եղել, այս հիմա մի հատ A եմ տեսել ամենավերջում։ Q2-ը ասում է, ձեր տողի մեջ հանդիպել է երկու հատ A, հաջորդական A, հա՞։ Ինքը չի ասում, այ հենց հիմա տեսա, 5 րոպե առաջ, չգիտեմ երբ եմ տեսել։ Ինչ որտեղ կարող է մի հատ եղել, մի հատ էլ եղել։ Այն չի հետաքրքրում, ինքը գիտի, որ մի հատ հաստատ եղել է։ Հիմա եթե Q1-ը վիճակում եմ ու տեսա B, Խիմեք, մեկ նշանակում աս, սպասենք, մեկ նշանակում ենք երկու հատ հաջորդական A ենք տեսել։ Տեսել ենք երկու հատ A։ Տես մի հատ A, եկան Q1, հետո B։ Ուրեմն մեկ հաստատ չեն գրելու, որովհետև դեռ երկու հատ A չենք տեսել, հա՞։ Գրում ենք 0։ Չգիտեմ, Q1-ը չեն գրում, Q1-ը ի՞նչ կապ ունի։ Նայեք, Q1-ը ո՞րն է, չէ, դուք ուշադի չեիք լսում, Q1-ը ասում է, որ մինչև այդ տողի վրա չի հանդիպել երկու հատ հաջորդական A, բայց ամենավերջինը A էր։ Էտա ասում Q1-ը։ Բայց մենք դա չէ։ Այս հետո B-ը ենք տեսել, փճվել է, այն A-ն փճվել է։ Ինքը էլ մեզ օգուտ չի տալիս, որովհետև հետո B-ը էր գրած։ Q0-ը հետ եկան, գիտեք, նախնական վիճակին, որովհետև նույն վիճակում են գտնվում, մինչև այս չգիտեմ ինչ էր եղել, բայց երկու ամեջը չի եղել, ու ամենավերջինը A չէր, եթե B էր, կարա C լիներ, եթե ուզեինք, դժվարացնեինք մեր գործը, մի հատ C կարենք ավելացնեինք։ Լավ, այսինքն ոնց են ուրախ վիճակից, հետ եկանք են նախնական, չգիտեմ, նեյտրալ վիճակին, հա, ես չկա, չկա, A չկա, այդ վիճակին ենք եկել։ Լավ, հիմա Q2-ը։ Ահա, Q2-ը փակուղային վիճակ է, հա, եթե մենք հայտնվել ենք Q2-ում, այլ բան չկա անելու։ Դե հիմա գցել ենք։ Տեսեք, մի հատ դեպք կա, երբ կգանք Q2-ին, երբ A ենք տեսել, հետո մի հատ էլ ենք A տեսել, հա։ Ոնց որ Q0-ից եկան Q1 A-ով, հետո ստեղից էլ A-ով գնացին Q2։ Երկու հատ հաջորդական A ենք տեսել, այլ դրանից հետո բան չունենք նայելու։ Ինչ ուզում ասած գրասինի ժապավենի վրա, մենք միշտ գրելու ենք 1 եւ մնալու ենք նույն վիճակում։ Մեր խնդիրը լուծվածն է, մենք գտել ենք երկու հաջորդական A-եր։ Ուրախ եք ավտոմատի համար, որ ինքը գտավ իր բանը, իր կյանքի իմաստը։ Հիմա տեսեք, կարող է ձեր մոտ յուր կարծիք ստեղծվի, որ այս վիճակները հերթով են գնում, այսպես ասած, որ ավտոմատը Q0-ի վիճակից անցնում է Q1, Q1-ից անցնում է Q2։ Միակ ճիշտ բանը այն է, որ սկզբում ինքը ունի Q0 վիճակ։ Բացարձակապես պատահաբար ստեղծա Q1, ստեղծա Q2 գրասին էր, չէ՞։ Հիմա կստացվի, որ Q0-ը դինում է Q2 եւ Q0, հա, հետ չէ՞ Q1 չի գնում։ Ուզում եմ ասեմ այն փաստը, որ մենք ստեղ գրել ենք տող համար 1, տող համար 2, տող համար 3, դա չի նշանակում, որ մեր ալգորիթմի մեջ մենք այդ ալգորիթմի բանն ենք, հա, այդ հոսքն ենք նկարագրել։ Թե ոնց որ Q0-ից գնանք Q1, չէ, կարող է Q0-ից մնանք Q0-ում, հա։ Ահա։ Կարող է մեր ավտոմատը նաև տողի վրա ամբողջ կյանքում լրվի ու միշտ մնա Q0-ի վրա։ Սենց էլ աչը տեսնի։ Օրինակ լրիվ B-ից բաղկացած, քանի հատ տող կա, որ լրիվ B-ից է բաղկացած։ A, B, I, B-ում։
Ամբողջովին հնարավոր կոմբինացիաներ կարելի է ստեղ գրել, որ մեր ալգորիթմը երբեք չմեկ վիճակին չհասնի։ Հասկացա՞ք։ Ուզում եմ ասեմ, դու գծային մի մտածեք, հա, առաջին տողից անցան երկրորդ, երկրորդից երրորդ, ոչ մի նման բան։ Հլու ուշադիր նայեք, առաջինից անցան երկրորդ երբեմն, երբեմն մնացին ստեղ, երկրորդից երբեմն անցան երրորդ, բայց երբեմն հետ գնացին առաջին։ Լավ։ Ինչ որ ցիկլեր արդեն առաջացան, սա ցիկլ է, հա, կան ստեղ, հետ էլ գնացին այնտեղ։ Ինչ որ ցիկլ կա, Q0, Q1։ Այդ նա որ մեկ ու մեկ ինչ որ A-եր են պատահում մեր տողում, հա, ինչ որ լիքը B, հետո A, հետո էլի B, հետո A։ Ինքը այդ երկու տողերի վրա է մնալու։ Ինչու եմ ես դրա շեշտը դնում, որովհետև կարող է ձեր մոտ կարծիք ստեղծի, որ սա ցիկլուսով գրված ալգորիթմի պես մի բան է։ Իրա տակտան գրած հրամաններ են, դե ուրեմն պետք է հերթով կատարելով գնալ։ Չէ, այսպես չի, հա։ Մենք ստեղ գրել ենք ալգորիթմի տրամաբանական կառուցվածքը, ոչ թե իրա հրամանների հաջորդականությունը։ Տարբեր բաներ են, լավ։ Պայմանավորվեցին, չի կարելի մտածել, որ դրանք հերթով ալգորիթմի քայլերն են, որոնք կատարելով գնում ամեր պրոցեսորը։ Չէ, սա ուրիշ մոդել է։ Շատ լավ։ Ընդմիջ անում ենք։ Լավ, եկեք ընդմիջ անենք։ Ընդմիջում։ Իրականություն ու նա ավտոմատների համար քերականություն չկա, կա ֆորմալ լեզուների քերականություն, մենք ֆորմալ լեզուներ չենք անցնելու։ Չէ, ուրեմն նայեք, այս ալգորիթմում երբեմն թվում է, որ կարելի էր առանց Q2-ի էլ, հա, մի ձև ինչ որ համոզել, որ դե ախր հեսա էլի, դե ոնց էլ կանգնի, լավ, կանգնի, հիմա օքեյ, ասենք թե ուզում կանգնի, ես ասեմ Q2-ը չեմ ուզում գրել, ասենք թե կանգնի ավտոմատը, դե ինչ գրեմ, Q2-ի փոխարեն, հա, ինչ գրեմ։ Ահա, օրինակ գրեմ Q1, այսինքն A տեսար, եկար Q1, հետո մի հատ էլ A տեսար, մնա Q1-ում, տպի 1։ Շատ ճիշտ է։ Բայց հետո B տեսավ, ի՞նչ անի։ Հա։ Չեղավ կանգնի, հասկան, մեկ կանգար չկա, կա անվերցիկլ, փակ ինքը իրա վրա, հեսա։ Առանց դրա ձեր ավտոմատը լրիվ չի։ Դուք չեք կարա դատարկ թողեք այդ մանկակասիկ ոչ մի բան, նալ, նալ, նալը ո՞րն է։ Այս ֆունկցիան չի կարա, ֆունկցիան չեմ գրել, հա, դելտա ֆունկցիան նալ չի կարա վերադարձնի, ինքը պիտի ինչ-որ Q վերադարձնի։ Հա, պետք է անպայման լինի, եւ ինքը նշանակում է փակուղի է, տեղից ուրիշ ոչ մի տեղ չեն գնալու, բայց եթե դու դա չգրես, տողը դեռ չի վերջացել, ավտոմատը չի կարա կանգնի, հա, կիսած կմնա, այդ վանդակը կիսած կմնա, եթե չլինի Q2 վիճակը։ Ինչ է կոչվում։ Բառը չեմ հասկանում։ Հալտ։ Կարո՞ղ է, չի։ Փակուղային վիճակ է, ես իրան անվանում եմ փակուղային վիճակ, ծերից ելք չկա։ Հալտ կարող անվանենք, հալտ, բայց ես չգիտեմ, դες ասում են, թե չէ գրականության մեջ։ Չեմ կարծացել անգլերենի գրականություն, հա։ Հալտ պրոբլեմ, գայթ պիտի բան, բայց այդտեղ այդպես խոսի չկա, որովհետև տողը վերջանալու է։ Հալ պրոբլեմը կա Թյուրինգի մեքենաներում, ավտոմատներում, այս ավտոմատներում չկա։ Այսինքն ուրիշ ավտոմատներ կարող ալինեն, որտեղ լինի։ Նկարենք սա գրաֆիկական տարբերակը։ Ահա, որտե՞ս էս բան չի հասկացվում, չէ՞, եկեք անկեղծ լինենք, դες չի հասկացվում, ես ի՞նչ ա հիմա։ Հարմա չի։ Ուրեմն կա Q0-ն, ասում ա 0 տեսար, գնա ինչ որտեղ, այ չէ, գնա A տեսար ինչ որ բան, B տեսար ուրիշ մի բան, հա, բայց այդ ուրիշ մի բան ասում ա հետ արի ստեղ։ Լավ, ուրեմն քայլեր B ենք տեսնում, հեշտի սկսենք։ Ասում ա մնա Q0-ում, գրի 0, չենք տեսել երկու հատ A։ Բայց եթե A տեսավ, ապա փոփոխություն կա, հա, գնում ենք Q1։ Ահա։ Սլաքը եկեք դնենք, որովհետև հա, առանց դա չենք հասկանա, որ կոմին գնում։ Հիմա Q1, Q1-ում A, B տարբեր տեղեր են տանում, լավ, սենք հեշտի։ Ուրեմն Q1-ում տեսանք B, հետ են գալիս Q0, ասում ենք չստացվեց, հա։ Իսկ եթե տեսանք 1, նշանակում է լավ դեպք, գնացինք հաջորդ վիճակին, Q2 վիճակին, Q2 վիճակը, հա, եւ ինչ A տեսանք, հա, էս էր, A տեսանք, գնացինք Q2, գրում ենք 1, դրանից հետո ինչ ուզում ա պատահի, գրում ենք 1, հա,
Եվ մնում ենք նույն տեղում։ Հակնենք։ Ստեղը զրու եք։ Ում որովհետև դեռ եք ու աչ ենք տեսել։ Տեսեք, խնդիրը էլի մասնավոր խնդիրը, մենք շատ մասնավոր դեպքի սկսեցինք, այն որ ABC-ն արտապատկերում ենք 1, 2, 3-ի վրա, դեռ էլ է որոշակի մասով մասնավոր, եթե մենք որևէ տեղ տեսանք 2, ա, մի տեսակ ոնց որ խղճին դեմ այն մնացածը մշակել, ուզում ենք ասենք դե վերջ, հա, որ ֆունկցիա գրելուց ենք ասենք դե return, ոնց որ break, հա, ի՞նչ անվերցիկլ, տենց չենք ծրագրավորում, լավ, կոդը տենց չեն գրում, բայց այլ կոդ չի, ոնց որ նորմալ է, հա, սա ավտոմատ է, սա ձեր կոդը չի։ Նա մենք սովորում ենք ուրիշ մտածողություն, վարժվենք ուրիշ մտածողությանը, թույլ տվեք այս մտածողությունը ներս մտնի, հա, ձեր գլխի մեջ, ինչ որ տեղ իրան տվեք, մի փորձեք փակել ձեր իմացած ձևերով, որովհետև այնիշ դուք արդեն գիտեք, դե հիմա գիտեք, հասկանում եք, եթե դուք եկել եք այդ ինչ որ բան սովորելու, ապա ես նույն բաները չեմ ասելու, ինչ որ դուք արդեն գիտեք, ճիշտ բանեմ, չի ասում, խի եք եկել, եթե նույն բաներն եք ասելու, դուք չեք եկել վերահաստատելու ձեր իմացածը, լավ, այսպես թողեք այս մտածողությունը զարգանա, մի արգելա փակեք, լավ, նորմալ է, վերցիկլա գրած, ոչինչ։ Գնացինք առաջ, հիմա այս խնդրի պրոբլեմը էր, որ մենք չենք ուզում շարունակել նայել տողին, հիմա ես մի հատ խնդիր կասեմ, որ այդ անհանգստությունը դուրս գա, նորմալ է, մինչև վերջ պետք է լրիվ նայել, ուրեմն խնդիր, մուտքային ժապավենի մեջ, պարզել մուտքային ժապավենի վրա, արդյոք այերի քանակը զույգա թե կենտ, այերի քանակը զույգ է թե կենտ։ Ես վերևի ես ճնջեմ։ Կմտածենք, թե ինչ ենք նկարում։ Ունենք ժապավեն, բազմությունը էլի ABN, հա, այբուբենը ABN, ասում եմ, պարզել զույգ քանակով ակավ են թե չէ։ Քանի որ էլի ասեցինք պարզել, ապա B-ն 0-1-ն է։ Բայց այլ վիճակների մասին պարզ չի, լավ, տես կարող է 2 տողա, կարող է 1 տողա, ես չգիտեմ, ուղղակի չեմ ջնջել։ Դե հա, ոչինչ, չի կապունի։ Հիմա ուզում ենք պարզել, արդյոք այերի քանակը զույգ է ստեղ, կապ չունի իրարից հետո են գրած, թե արանքում բեր կան, կապ չունի, լավ, զույգ է թե ոչ։ Քանի վիճակ ունենք։ Հա, մեկ, համ երկու, համ երեք ասվեց, ինչ լավ է, երեք։ Ես կա հիմնավորել, հա, բոլորն էլ։ Օրինակ մեկ վիճակով քիչ են կարող խնդիրը լուծենք, եկեք տենց գնանք լավ։ Ահա, որովհետև կա երկու սկզբունքորեն տարբեր վիճակ, հա, մեկ էնա որ ռեալ զույգ հատ այնք տեսել, մյուսը էնա որ կենթատ այնք տեսել, հնարավոր չի մի վիճակի մեջ այդ երկու վիճակները տեղավորել։ Դե որովհետև դրանք տարբեր վիճակներ են, բառը հենց գոնե երկու հատ պետք է, իսկ կարող է 3 հատ պետք։ 3-ը զույգը։ Դե մի հատ է Q0 չկա։ Ահա, Q0-ը սկզբում ա լինում։ Սկզբում դեռ այերի քանակը չէ, 0-ն զույգ չի։ Չէ։ 0-ն ո՞նց ա զույգ։ 0-ն բնական չի։ Զույգ լինում են մենակ բնական թվերը։ Սպասեք, զույգ լինում են մենակ բնական թվերը։ Դատարկ տողը զույգ հատ ա չի պարունակում։ Լավ։ Սպասեք, չէ, սխալեք ասում։ Հիմա, եթե բնական է, պետք է լինի բնական։ Կարանք առանց այդ երրորդ վիճակի։ Այո։ Հա, բանում ստեղ։ Չէ։ Վերջի որն է, սպասեք, սխալեք, մի ոպե, էլի, մի ոպե, շատ կարևոր հարց է, հա։ Ասում է, եթե զույգ հատ ա էր, պետք է ուրեմն ստեղ լրիվ զրոներ լինեն, վերջում 1, կոնտր հարց, ո՞նց եք իմանալու, որ դա վերջնա, որ 1-ը գրեք։ Օրինակ, եթե դուք while cycle եք գրում, դուք գիտեք, որ հասել եք վերջին, որը ամենավերջում 1 գրեք։ Ո՞նց եք իմանալու, եթե while cycle-ը։ Դա ո՞նց է, որն է։
Դատարկ վանդակ ինքը չի կարդում, ինքը կանգնում ա, տեսա վերջացած կանգնում ա, ինքը չի կարդում։ Բոնց, դուք ինչ գիտեք, որ վերջինն ա։ Ժողովուրդ, դուք էլի մտածում եք սիկնսպուսով, մի հատ մոռացեք այդ լեզուն։ Կա ժապավեն, վրեն գրացել տարես, տարերը պրծան, կանգնում ա։ Դուք չգիտեք երբ ա պրծնելու, դուք ոչ մի ստուգելու ձև չունեք, դուք չեք կարող հաջորդ վանդակին այդ ասեք պրծանք, դուք պետք է հասնեք, եթե պրծել եք, արդեն կանգնել ա, դուք էլ չեք կարող մշակեք, դուք չեք կարող կոդ գրեք այն EOF-ը մշակեք, ոնց որ ֆայլը պրծնում ա, դուք իմանում եք, որ ֆայլը պրծավ ու ինչ-որ կոդ եք, չեք գրում։ Դերդեն բան չկա, այսինքն եթե պրծավ, վեր, պրծավ, ավտոմատը կանգնում ա, դուք չեք կարող մշակեք այդ վերջի սիմվոլը, չկա վերջի սիմվոլ, դուք չգիտեք, որ վերջանում ա, գրում, գրում եք, մեկ էլ հոպ, վերջ, կյանքի պես, ոնց ա կյանքը, չգիտեք, չէ, երբ ա վերջանում, ի՞նչ բաց կլներ, որ իմանայիք, երբ ա վերջանում, այդ վերջի օրը մի պլանավորած բան ունենայիք, դες չի լինի, չէ, ոքի վերջանում ա, չեք հասնում այն վերջի օրվա պլանավորած բաները, դες մի բան ա, չէ, հարցը սենց էր, հա, ձեր հարցը, ասել, լրիվ զրոներ են վերջում, մեկ, պատասխան, ոչ, բոլոր են պահերին հենց մենք տեսանք, որ զույգ հատ, ակա, ստեղ մեկեր ենք տեսնելու, որ հետև չգիտես, հիմա ես վերջնա, թե վերջը չի, դրա համար ամեն անգամ հենց հասկանում եք, դա բխում ա, հա, այդ մեկը մյուսից բխում ա, ամեն անգամ հենց ավտոմատը տեսնում ա, որ զույգ հատ ա եղավ, ստեղ գրում ա մեկ, բայց հենց խախտվում ա, նորից գրում ա զրո, որովհետև տեսեք, եթե մենք մի անգամ կարողացանք բռնացնել այդ պահը, որ զույգ հատ այ եղել, դա չի նշանակում, որ մինչև տովի վերջ այդ պայմանը մնալու է ճիշտ, հասկանում եք, մի հատ էլ այ եկավ, ֆը խախտվեց, դուք ուզեք չուզեք ամբողջ տովը մինչև վերջ պետք է մշակեք, ու ամեն պահին հենց տեսակ զույգ հատ ա, մեկ, դեղ էլ կայ ռիդանդանսին, մենք ելյուն սարքելուց նկատեցինք, չէ, որ Շիպ տանողը ռիդանդանսի ուներ, բազմապատկիչը ուներ, հիշում եք, կտկմբող, այսինքն կտկմբող չի, ավելորդ գործողություններ էին ոնց որ, ALU-ն լիքը ավելորդ գործողություններ էր կողքի տանում, որպես չէր, հիշում եք թե չէ, այս դրամաբանությունը շարունակվում ա, այս ավտոմատը անկապ մեկեր ա գրում, որովհետև ինքը չգիտի կկանգնի հաջորդ քայլին, թե չի կանգնի։ Մենք վերջում նայելու ենք ստեղ, եթե ամենավերջում գրածա մեկ, աշկով, հա, ինքը գրելու ա լիքը մեկ էր, մենք վերջում գալու ենք ստեղ, ամենավերջի էլեմենտը մեկ ա, ուրեմն հա, դեր եղել ա զույգ հատ ա, ի վերջո եղել ա, լավ, լեկեք նկարելով սկսենք, այս անգամ էլ ուրիշ կողմից գանք, ուրեմն կա քյուզերով, սկզնական վիճակ, ձեր ոչ մի բան չենք տեսել, հիմա մի հատ ա տեսանք, վիճակը փոխվում ա, հա, զույգ հատ չի, զրո են գրում, բայց վիճակ ա փոխվել, մենք արդեն մի հատ ա տեսել ենք, կենտ հատ ա, մի հատ չէ, հա, կենտ հատ, այսինքն տեսեք վիճակների մասին խոսալուց հիշացնում եմ, մենք պետք է խոսանք մինչև այս, ինչ ենք տեսել, հա, ոչ թե հենց այ հիմա ինչին եմ նայում, այլ մինչև ես ինչերի եմ հանդիպել, այ դրա մասին են, ուրեմն Q1-ը ասում, հա, մինչև ես ինձ հանդիպած այդ ժապավենի վրա, սա կենտ քանակով ա, հիմա եթե մի հատ էլ ա տեսանք, արդեն լավ ա, հա, զույգ ա, լավ, թող սա լինի Q2-ը, ահա, ուր ա գնում, թե Q0-ը, ահա, երկու տարբերակ էլ կար, մի օրը, եթե երկու հատ ա տեսել ենք, սպասեք, մի ասեք, չի ժողովուրդ, եթե երկու հատ ա տեսել ենք, տեսանք երրորդը, քանի հատ ա, մինչև ես հանդիպած այերի քանակը, զույգ հատ է կեն, կեն, Q1-ը չէր, որ ասում ես մինչև ես հանդիպած այերի քանակը կեն տա, լավ, ուրեմն եկեք նոր վիճակ չհորինենք, ու իրավիճակը չբարձրացնենք, լավ, եթե Q2-ում էլի ա տեսանք, դե նշանակում ա կենտացավ էլի, հա, 1, 2, 3 ներեսի, հա, այսօր 4, 5, կենտա, ահա, կենտա, ուրեմն 0, դե բերի դեպքերը, լավ, բերը, հա, թալիկը դիմ դեպքեր գրենք, ուրեմն Q0-ում, քանի ձեր տեսնում ենք B, հա, մնում ենք Q0-ում, բան չկա անելու, եթե Q1-ում ենք տեսնում B, հասկանում եք, չէ, բանը չի փոխվում, էլի, ի՞նչ ասեմ, զույգությունը, այերի քանակի զույգությունը B տեսնելուց չի փոխվում, հա, բայց վիճակը չի փոխվում,
եթե քյուրկուսում բենք տեսնում գրում ենք մեկ որովհետեւ քյուրկուսը այն վիճակն է որ ասում է այո զույգ հատա եղել ախկինում կապ չունի իքան բեղավ բայց հայերի քանակը զույգ է իսկ հիմա կարա՞ն քյուզերոից ազատվենք չէ դրան զույգ չի Մի վարքան էլի հետ սպասեք։ Եթե Q0-ում ենք, ասիկաս են, տեկան Q1, Q1-ից հետ գնային Q0, չէր լինի։ Ուղակի հետ գնայինք, մեկ տպեինք ու հետ գնային Q0, չէր լինի։ Անխնդիր չի։ Ահա, դիպես է կենտ ասավ, հա, գնացինք Q1, տպեցինք 0։ Այստեղ խնդիր տեսեք որնա, եթե մենք Q0-ում փորձենք ասենք Q2-ից ազատվել, հա Q0-ն է դերը տանի, մենք ստերից հետ գանք Q0, այո, մեկ տպենք, հլը որ ամեն ինչ լավ է, բայց եթե B հանդիպես, ես մեկ ասում եմ B տեսելու 0 եմ տպում, չէ՞ ես, բայց ես է դեպքը չի, որտեղ B տեսնելուց մենք մեկ չի տպենք, այս երկու վիճակներ չի լինի նույնացնել, բացի այն դեպքից, եթե պայմանավորվենք, որ 0-ն էլ նորմալ զույգ թիվ է, լավ, այդ դեպքում հա կարող ենք դրանից ազատվել, բայց դա 0-ն զույգ թիվ չի Զրոն բնական թիվ չի, լավ, իր վրա զույգությունը չի սահմանվում, այսօր sense պետք է լինի։ Որը։ Բեմեք չեն գրել, մի բեն տեսել ենք, գրել ենք մեկ։ Ահա։ Հա։ Խնդիրը այն է, որ ստեղ բեն տեսնելուց պիտի մեկ գրենք, քանի որ այերի քանակը զույգ հատ է։ Բայց Q0-ը մենք արդեն ասել ենք, որ B տեսնելուց պետք է 0 գրել։ Դետերմինացված է, ինքը չի կարա B տեսնելուց համ 0 գրի, համ 1 գրի։ Մեկն ու մեկը պիտի գրի, բայց Q0-ի իմաստը այն է, որ եթե B տեսնում B հլը որ 0։ Այ ուրիշ հարց։ Տեսեք, ես կարողա դες հասկանում եմ, հա, դուք ոնց որ իսկ չեն կարա այս ինչ որ պետքա տպվի միտեղ հիշեինք։ Եթե տեսեք ինչ պատ բան եմ ասում։ Այս որ մեկ է, այդ մեկը մի հատ փոփոխականի մեջ գրեինք ու տպելուց ուղղակի փոփոխականի արժեքը տպեինք, չէ՞ լինի։ Այստեղ դի կայ շուտ ջինի։ Տիպլուս պլուսով եք դուք էլի մտածում։ Հա, եթե տիպլուս պլուսով մտածենք, կլներ, մի հատ փոփոխականի կվերագրենք, output-ը առնով մի հատ փոփոխականի կվերագրենք 1 եւ ամեն անգամ կտպեինք այդ output-ը, այս դեպքում կվերագրենք 1, այս դեպքում 0։ Հա, ինչ որ Ձեզ ամենասիրինն է, հա, ոնց որ սկզբանե ինիցիալիզացիականային 0-ով, հետո դու լավ կլինես։ Բայց չէ, չի, այստեղ չկա հիշողություն։ Հասկանու՞մ եք, հիշողություն չկա։ Սա ձեր իմացած պրոցեսորը չի, այստեղ հիշողություն չկա։ Ուրեմն, եթե շատ ուզենք, կարանք ստեղել դրասենք աղյուսակը, բայց չգիտեմ, արդեն իմաստ ունի, որ երևի չունի, չէ՞։ Հասկացանք։ Նայեք, այստեղ փակուղային վիճակ չկա։ Քրբռում է այս երկուսի մեջ։ Հա, համաձայն եք, մինչև վերջ պետք է տողը նայենք, ընդ որում կարա լինի 1 էր, հետո 1 էր հոգ դառնա 0, որովհետև ընդեղ այրի քանակը էլի դարավ կենտ, հետո հետո էլի 1 էր, հետո հոգ էլի 0, ու վերջում կարող է 1 էլ 0 դառնա, հա, մինչև վերջ պետք նայ, ահա, շատ լավ, հա, Q0-ն ու Q1-ը, Կենտի նշանը որն է։ Չէ, մեզ զույգն է հետաքրքրում։ Թե կենտը ասի։ Զույգի, զույգ հատ անենք փնտրում։ Հիմա փորձենք Q0-ն ու Q1-ը, հա, կարողան դինու ամիավորել։ Ինչ էր ասում, ասում է B0-ն մնում է նույն տեղում, а B0-ը մնում է նույն տեղում, ան 0-ով գնում է ուրիշ վիճակի։ Այսինքն Q1-ից սկսենք, հա, այսպես ասած։ Ո՞նց իմանա, որ դա հաջորդ անա։ Հիշողություն ունի, մեջը գրի, որ մի հատ ատեսել է։ Հասկանու՞մ եք, այս վիճակները փոխարինում են հիշողությանը։ Իրանք ինչ-որ իմաստով համար հիշողության բջիջներ են։ Q1-ը մի հատ հիշողության բջիջ է, որի մեջ մի հատ այ ագրած, մի հատ չէ, կենսար։ Հասկանու՞մ եք, ինչ մի բիթանի հիշողությունը փոխարինում է ինքը մեկ բիթանի հիշողությանը։ Որ իրա մեջ մեկ է գրած, այսպես լավ չէ, մեկ չէ։ Եթե իրա վրա ենք, հա, նշանակում է, որ կենթակ արենք դեսել, դա այդ նախադասության խորհրդանիշն է, հա, ինքը ոնց որ այդ բջիջն է հիշողության։ Ուրիշ հիշողություն չունենք։
չեն կարա հիշենք, որ այ կենթատար ենք տեսել։ Մի րոպե, ինչ։ Չէ, որովհետև եթե մենք սկսենք Q1 վիճակում, կնշանակի, որ ի սկզբանե կենթատար ենք տեսել, բայց ի սկզբանե դատարկ ես, ստեղ ենք, ոչ մի հատ էլ չենք տեսել, ո՞նց ենք ասում, որ կենթատար ենք տեսել։ Թե կենտնել, թե զրոն վատ կենտ թիվ չի, կարող ա զրոն կենտ թիվ ա։ Այդ նկատի ունեք, կարող ա զրոն կենտ ա, զուտ որովհետև զույգ չի։ Չէ, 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 լավ, սպասեք, սպասեք մի հատ էլ փորձենք կպցնել Q0-ն Q1-ին, կարող ա լավ չկպցեցի։ Դե հա, չենք կարելի, ախր նայիք, ի սկզբանե կենտ հատ չի, չէ, զույգ հատել չի, հասկանում եք, երրորդ վիճակն է, դա ուղղակի երրորդ վիճակը։ Այդ փաստը, որ ի սկզբանե ոչ զույգ հատա, ոչ էլ կենթ հատա, նշանակում է երրորդ վիճակ ունենք։ Ամբողջ 60-ականի համար է։ Այ քեզ բան, պայծառակություն, լավ, ոնց ուզեք, լավ, եթե ուզում եք տենց սահմանեք, ուրեմն կարող ենք։ Հա, հասկացա, լավ, եթե ամբողջ թիվ ենք թույլ տալիս, այդ դեպքում 0 կարել լինի, զոհիկ, այդ դեպքում Q0, Q2-ի հետ մերժ կանեինք, Q1-ի հետ հաստատ չի լինի։ Դե, բացական, հա, բայց 0-ն օքեյ է, հա, կարանք դիախին հիմա 0-ն դե զույգ հայելի, բայց չգիտեմ, ոնց ուզում եք, լավ, ես խնդիրը չեմ ճշգրտում, ոնց ուզում եք, երկու դեպքում էլ հա, օքեյ է, եթե 0-ն զույգ հա, ուրեմն, այս երկուսը կարեն միավորվեին, եթե 0-ն զույգ չի, ոչ մի բան չենք միավորում, երեք հատ վիճակ։ Լավ, հա, հարցում եք։ Հարցում եք, բանուշ տարդե, ես որ մեզ միշտ հետաքրքիրանդերում երկին դարջին։ Միշտ չի, տեսեք, օրինակ երբ մենք ABC-ն կոնվերտացիային կանում ենք 2-3-ին, այդպես չէր, մեզ ամբողջ ելքը հետաքրքիր էր։ Կա երկու տիպի ավտոմատ, լավ, ուրեմն essence մի քանի խնդիր նայելով, մենք գլխի ենք ընկնում, որ կա երկու խնդիրներ, դաս, հա, երկու խնդիրների դաս, որոնք ալգորիթմները լուծում են։ Մեկը ինչ-որ տրանսֆորմացիաների, կոնվերտացիաների, կոդինգների խնդիրներ են, եւ մի այբուբենից մի ուրիշ այբուբենի պետք է անցնենք։ Մյուսը, այս խնդիրները, որ ասում ես 0 կամ 1-ի օգնությամբ ինձ ասա, թե ինչ բանը կա, թե չէ։ Այս երկրորդ տիպի խնդիրներն ասում են ճանաչման խնդիրներ։ Ավտոմատներն էլ անվանում են ճանաչող ավտոմատ։ Ճանաչող այն ավտոմատն է, որտեղ բեն 0-1-ից է բաղկացած։ Եվ վերջի սիմվոլի 1 լինելը նշանակում է, որ մենք ճանաչել ենք ձեր այստեղ գրածը։ Այսինքն մենք մինչև հիմա ինչ ենք գրել։ 2A հաջորդական A պարունակող տողը ճանաչող ավտոմատ եւ զույգ քանակությամբ A ճանաչող ավտոմատ։ Մեկ էլ գրել ենք այդ կոդավորիչը։ Կարող ասեն դա ընդամենը։ Լավ, հետո կտամ։ Մեկը կտամ։ Ինձ թվում է պետք է կարողանանք դա գրել, էլի։ Լավ։ Հիմա մի քիչ էլ գնանք առաջ, հա, լայնենք մեր ավտոմատի այդ խնդիրների բազմությունը։ Պատրաստ եք։ Գրել ավտոմատ, որը բացահայտում է, պարզում է, արդյոք մուտքային տողում այրի քանակը ինչ որ թվի քառակուսի հասած է ոչ։ Զույգ չէ, քառակուսի։ Հա, զույգը պարզեցինք։ Հա, բնական թվի քառակուսի հատ ակա, թե չէ, 0-ն բնական թիվ չի, լավ, 0-ն համենը։ Որը պարզում է, արդյոք մուտքային ժապավենի մեջ այրի քանակը ինչ որ թվի քառակուսի է, ինչ որ բնական թվի քառակուսի է, թե ոչ։ Ու որևէ։ Որն է լինի կլինի։ Մի հատ լինի լավ է, 4 հատ լինի լավ է, 9 հատ լինի լավ է, 8 հատ լինի լավ չի։ Ես ջնջեմ, շլուկ չեք մտածել լուսման վրա։ Ես դե ժամանակ եմ տալիս, էլի։ Ուր եմ տալիս, մտածեք։ Հա, ուրիշ բան չկա ջնջելու։ Այո։ Ոչինչ, զույգ թվերն էին անվերջ, բայց լուծեցինք, չէ՞։ Լուծեցինք։ Տեղել այրկու վիճակ, կամ քառակուսի է, կամ քառակուսի չի։ Չէ, այդ տրամաբանությունը ես չեմ ընդունում, հլը որ չեմ ընդունում։ Եկեք փորձենք լուծել։
ոնց կլուծենք, ոնց մոտենանք, ինչ անենք, ամենասկզբի հիմա, որենք նկարենք, հա, սենք նկարել, ինչ նկարեմ? Ինչի մի ասենք? Սենց ավտոմատ կարա սարքես? Չէ, պետք է կարողանանք սարքել, եթե կարողանք սարքել, լավ, կարանք ենթադրենք, որ կա է, պիտի ավտոմատ, բայց հարց. Կարող է սարքել այդ ավտոմատը, որը ինչ-որ արմատը հանում, հա թե, ինչ անում? Ա, ստուգի արմատունի թե չէ, հա? Թիվը երկուսի աստիճանների վերլուծելը, լավ, ինչ անենք, քառակուսին վերլուծենք երկուսի աստիճանների, հա, գումարի տեսքով, չգիտեմ, չէ, չեմ կարող ասեմ, ես չգիտեմ դուք ինչ եք ուզում մտածել, դուք մտածեք, ինձ, ասեք ինչ գրեմ. Ունեմ դեր, հա, դամ ես կսկսեմ արդեն գրել, դուք բան առաջ, մտքեր առաջարկեք, brainstorm արեք, ուրեմն ունենք Q0-ն, ասում եմ, տեսանք A, մի հատ A նշանակում ած քառակուսի է, չէ, իսկ Q0-ն սկզնական բիջեթն է, մի հատ A ենք տեսել, դե ուրեմն քառակուսի է, հիմա եթե ես պահին կանգնի, անկախ վիճակից, ես ելքում A եմ, ելքում 1 եմ գրել, ժապավենի վրա 1 ա գրած, եթե վերջացավ հերակնայք, ասին բայս հեսա, ես նաև կարող եմ ասել Q0-ում, քանիցր տեսնում ենք B, թե A-երի քանակը ոնց որ ասում ոչ մի բանի քառակուսի էլ չի, ուրեմն 0 են գրում, ես քանը արեցի, հիմա հաջորդին գնանք, հա, հաջորդ քառակուսին 4-ն ա, ոնց գնանք, ոնց մեկից գնանք 4-ին, օրինակ ստեղ գրեմ ցիկլ, ասեմ 4, կուզեինք չէ, հա, այդպես բան չկա, ստեղ պետք է գրել A կամ B, լավ, ուրեմն A կամ B, ահա, գրեցի A, լավ, ցիկլ չգիտեմ, կարող ցիկլ գրել, հա, ցիկլ, ասում եմ քանի դեռ տեսնում ես A, գրի 0, բայց որ 4-ը տեսար, արդեն գրի 1, հա, ուզում եմ տեսնի բան ասեմ իրան, ենթա ավտոմատ, մի ոպե, դե ենթա ավտոմատ սկզբունքորեն կարանք, ցանկացած ավտոմատի մեջ կարանք առանձնացնենք մի հատված, ասենք սա ենթա ավտոմատ, հա, որ հատվածը սարքենք, ցիկլ ո՞նց ենք, մի ոպե, ո՞նց ենք ցիկլ սարքելու, որը 3 հատ այա նայում, երրորդի վրա ասում եմ 1, հա, հիմա մեզ էտապ է, հիմա նայեք, պատկերացնենք, նախ ենք նայեք, որ ցիկլ ես չեմ կարող սարքել, որի համար, նայեք, միակ ելքի պայմանը այս մեր ավտոմատների աշխարհում որն է, երբ ես ցիկլից դուրս կգանք, չէ, մի ոպե, բեն չեմ գրել, ուղղակի գիսատա, հիմա ինձ ելքի ընդհանուր միակ պայման ասեք, տետես բան կա դրա, կամ ես կարամ տես բան գրեմ, օրինակ, եթե մուտքային ժապավենը վերջանա, հա, այս ցիկլը կվերջանա, բայց 0-ը ատպելու, անկախ նրանից է քանի հատ կլինի, դեպի որ եթե 6 ա գրած, ուրիշ երկ, ոնց կկարողանամ բրեյք անեմ այս բանը, հա, ցիկլը, ոնց կարամ խզեմ, ինչ տեսնելուց գնանք այդ վիճակին, դե ոնց իմ անան քառակուսիա, թե չէ, արմատ հանիչ ավտոմատ չկա ժողովուրդ, լավ, առաջարկ կար, արմատ հանիչ ավտոմատը բերենք, միացնենք թոստուգի, չկա տես ավտոմատ, չի քառակուսի բարձրացնողը չկա, բոլորը նույն թիվն է, ինչ է նշանակում, մի ոպե, վերևում մի հատ ավտոմատ պատկերացնենք, որը A-ը է գրում սրա մեջ, չէ, տես բան չի կարելի, այդ տես բան չի կարելի անել, չի կարելի սարքել ավտոմատ, որի ելքը սրա մուտքն է, հա, չէ, դա չի կարելի, բայց կարելի ամեն ենթա ավտոմատ պատկերացնել, որը այս գլխիկի աշխատանքի ինչ-որ հատված, այսպես ասած, առանձին առուշակով կարանք ասենք ես նկարագրենք, հա, այդքանը կարանք, բայց չեն կարող մի հատ ուրիշ ավտոմատ վերևում դնենք, մի գուցե դա բազմաժապավեն ավտոմատներն են, հա,
չգիտեմ, կարող է այնտեղ ինչ-որ տես բաներ կան, հա, բազմաժապավեն ավտոմատներ կան, բայց չէ, մենք էլ խոսում ենք վերջավոր դետերմինացվածների մասին։ Գուցելը, ով։ Հարց եք տալիս, թե պնդում ա։ Հա, հարց եք տալիս, կասկածներ առաջացան, որ կարող ա լուծելի, չի՞։ Եթե նաև ուշադիր մի նայ, ստացվում է մեկ եթե փող հաջորդացությունները կենք ծվերով են կումարվում, երեկ, այդ են շորձը, մեկին կումարած երեկին կումարած։ Չէ, երեկին կումարած, չորձին կումարած հինգն է, լավ, հետո, հետո… Բայց ցանկացած կենթիվա, միշտ ենց, հա, լավ, օրինակ… Հա, միշտ ենց, հա… Հա, միրոպ է, բայց միշտ ենց, հա, չի գիտեմ, կարող առաջի 15 հատի համար, մի հատ ինդուկցիայով պետք է ապացուցել, որ միշտ, գնենք, էլի բնական, ինչ-որ բնական թվի քառակուսում գումարելով, ինչ-որ չէ, հաջորդ կենթիվը, ստանում ենք հաջորդ բնական թվի քառակուսին, դա ճիշտ է։ Դե, մինչև այդ եղած, ոնց որ կենթ թվերով գալիս ենք, 1-ը, 3-ը, 5-ը գալիս ենք, ասենք, եթե ասենք 19-ին, ապա 21, որ գումարենք, կհասնենք հաջորդի քառակուսում, միշտ չի՞ տենց։ Բայց հաջորդը չի։ Իսկ կարող ենք կենթ թվեր մանգալով գնանք, բայց ոնց իմանանք քառակուսիա թե չէ։ Դե այնակ… Հա։ Քառակուսի մինուս 1-ը հավասար է A մինուս 1 անգամ A պլյուս 1, ուրեմն A քառակուսին հավասար է այս փակագծերին գումարած 1, լավ, ասենք չի գրեցինք, հետո… Արտադրյալի հարցը ո՞նց ենք լուծելու։ Տեսեք ինչն է հետաքրքիր, մենք 3 ALU-ի մեջ արտադրյալ հաշվով մոդուլ ենք, չէ՞, սարքում։ Հիմա ես ուզում եմ, որ դուք դա մոռանաք, որովհետև մենք այդտեղ չունենք ոչ արտադրյալ, ոչ արմատ, ոչ, ասեմ ձեզ ավելին, նույնիսկ տրիվիալ հաշվիչ մենք չունենք։ Օրինակ խնդիր, հաշվել մուտքային ժապավենում այերի քանակը։ Որդ է նայել զույքատ եք են, հաշվել, կարող եք։ Սպասեք, միրոպ եմ, հաշվել մուտքային ժապավենում այերի քանակը, մուտքային այբուբենը ավենը, ելքայինը, որն է։ 0-1, այսինքն հաշվելու ենք երկու ական տեսքով գրենք։ Բա ոնց ենք 0-1-ով։ Մեկերի քանակ, չէ, ասում եմ հաշվել, գրել, քանի հատ ենք տեսել։ Հա, այբուբենը կարա դառնա n-ը, բայց այս այբուբենը վերջավոր է, չի կարա լինի n-ը, հասկանում եք, այդ խնդիրը արդեն անլուծելի է։ Եթե ես ասեի ոչ թե պարզեք զույգությունը, այլ ասեի հաշվեք քանի հատ ա կա, դուք պիտի չեք կարա։ Մենք նույնիսկ չենք կարա ձևակերպենք այդ խնդիրը, մենք բեն չենք կարա գրենք։ Այդ խնդիրը դուրս է գալիս ավտոմատների, մեր վերջավոր դետերմինացված ավտոմատների սիրույթից հաշվելու խնդիրը։ Էլուր մնաց գումարել, բազմապատկել, քառակուսի, բան, մոռացեք, հա։ Ոչ մի նման բան, տեսեք ձեր խնդիրը որն է, պրոբլեմը որն է, սա անլուծելի է, ճիշտ եք ասում։ Դետերմինացված վերջավոր ավտոմատներով հնարավոր չի բացահայտել արդյոք քանակը, քանակը որն է, չի կարող հաշվել քանակը, արդյոք այդ քանակը ինչ-որ թվի քառակուսի է, ուրեմն եթե այդպես բան գրեինք, ապա սա հնարավոր կլիներ բրեյք անել միայն եթե ասենք որ բետեսնես, ասի մի հատ ուրիշ վիճակի, չէ՞։ Բայց մենք այն 4-3, ուրա, ոնց կարենք մենք ասենք 3 հատ որ արեցի, կանգնի, չեն կարող, լավ, ուրիշ ձև կա, սպասեք, սա միան ձևը չի, ես ես ուչոր ասում բանի մեջ էի գցել, թիկլի մեջ էի գցել, կարող ասեմ գիտես նայի, մի հատ ատեսար, օքեյ, բայց եթե երկորդը տեսար, դե արդեն լավ չի, գնա ինչ-որ ճյու երկու վիճակի, հետո որ մի հատ էլ ատեսար, դե էլի հլը որ լավ չի, չէ, 1, 2, 3, բայց այ եթե մի հատ էլ, այսնայինց հետո մի հատ էլ ատեսար, արդեն 4, չէ, ղավ, 1, 2, 3, 4, ըհը, ես էլ ա քառակուսի, տպի 1, հիմա, ճիշտ դիտարկում ես, հաջորդ քառակուսին ավելի հեռու է, քան այստեղից մինչև ստեղը, չէ, ես մի 1-ից մինչև ես մի 1-ը, այսինքն, ճյու
մեկ վիճակից մինչև Q4 վիճակ, այս 4-ը 2, 3, 4, հա։ Ինչ որ հեռավորությունն է, հաջորդ քառակուսում, եթե ուզենանք այսպես քայլ-քայլ գնանք, ավելի շատ է այս հեռավորությունը, այսինքն մենք պետք է եւս 2 վիճակ ավել։ Օրինակ, ստերից ես չեմ կարա սա նույնացնեմ սրա հետ։ Չէ, չեմ կարա Q4-ը նույնացնեմ Q1-ի հետ։ Որովհետեւ հաջորդ 3 հատ հետո չի գալու, 5 հատ հետո է գալու։ Այսինքն մենք 2 հատ էլ խսկելու, 2 վիճակ էլ ապետ կարանքը խսկել, հետո 1 տպել։ Այդ հաջորդը 7 հատ հետո հաջորդը ես իմ քանի հատ։ Այսինքն հեռավորությունը գնալով մեծանալու է։ Անվերջի է ձգտում, չէ՞։ N քառակուսու եւ N + 1-ի քառակուսու տարբերությունը անվերջի է ձգտում։ Տես չի՞։ Հետևաբար, եթե մենք ուզենանք այսպես կառուցել ավտոմատ, նախ ցիկլ չեն կարող գրել։ Ցիկլի պայմանը չեն կարող գրել, չկա այսպես պայմանի օպերատոր, հա՞։ Եվ երկրորդ, եթե փորձենք այս վիճակների քանակով խաղալ, ապա վիճակների քանակը կձգտի անվերջության։ Որովհետև անվերջ հետո 1 պետք լինի դպել, հա՞։ Այդ հետոն գնալու է անվերջության։ Հետևաբար, մեր Q-ն կլինի անվերջ։ Վերջավոր քանակով վիճակներով առանց հավելյալ հիշողության։ Հնարավոր չի այս խնդիրը լուծել։ Իսկ հիշողություն մենք չունենք։ Ուրեմն վերջավոր դետերմինացված ավտոմատներով լուծվող խնդիրների բազմությունը շատ սահմանափակ է, հա։ Ուրեմն մենք բառացիորեն 3-4 հատ խնդիրը նայել ենք, որոնք ինքը կարող է լուծի, ու վերջ, այլ խնդիր չկա, որ ինքը կարա լուծի։ Օրինակ նայեք։ Լավ, ես մեկը հասկացանք, օքեյ, չեն կարող լուծենք։ Հələ մի քիչ բարձրացնենք։ Ասում եմ, արդյոք ժապավենի վրա գրված է, եկեք ես մի հատ արտահայտություն գրենք, հա, I N S ջան, B N S ջան։ Նշանակում է N հատ A, հետո N հատ B։ Արանքում, այսինքն այերի արանքում B չկա, լավ, սա նշանակում է, այսպես որ գրենք, նշանակում է N հատ A, իրար կողք, հա, N հատ A-ը գրած։ Անդեղը ասում է N հատ B-ա, M հատ N հատ A։ Տեսեք, օրինակ եթե լավ, եկեք հələ հեշտի սկսենք։ Ասում եմ արդյոք տողը իրանից ներկայացնում է ինչ որ քանակով A էր, հետո ինչ որ քանակով B էր։ Կարող ենք ավտոմատը սարքել։ Կապունի, սկզբում A էր, հետո B էր։ Չես կարա։ N ու M-ը ցանկացած բնական թիվ է։ Հա՞։ Մենք երկու վիճակապես։ Լավ, երեք, եթե 0-ն էր հետը, հա՞։ Հենց ապեսանք, ընդգրում ենք առաջի վիճակի մեջ, որ ասում են հն այ եմ տեսել, քանի դեռ այ ենք տեսնում, հլը որ այդու վիճակի մեջ ենք, հլը որ այ ենք տեսնում։ Հենց տեսանք B, ասում ենք մյուս վիճակին, ասում ենք ահա, այլը բրցանք, հիմա անցան B-ին։ Կարևորը որ B-ի արանքում այս չլինեն, հա։ Մենակ B-ը տեսնենք, քանի դեռ B ենք տեսնում, լավ է, ինքը դրանից հետո անցած կասի 1, 1։ Հա, ես հիմա տեսնում եմ INS ջան B 1 աստի ջան, հետո INS ջան B քառակուսի, այդ էլ է օքեյ։ Կորանար 4 աստի ջան, հենց ապեսա կասի վերջ։ Ուրախությունը բրծավ, հա։ Էլ այդ տեսքը չունի, հենց որ B-ի արանքում կամ B-ի հետո ապեսանք, այդպեսով ավարտվում է։ Քանակը կապ չունի, ես N-ի M-ի վրա ոչ մի պայման չեմ դրել, ցանկացած թվեր են։ Պայման չկա N-ի ու M-ի վրա։ Չեմ ասում 1-ը 1-ից մեծ լինի, հավասար լինի։ Չէ, N-ն ու M-ին հավասար է, հավասար է, այն դերերը, այդ օքսիգենը այն։ Չէ, մենակ այն B-ն, այսքանը։ Մենակ այսքանը։ Ճիշտ հավասար լինի սրան, ոչ թե վերջում միացել դրանից։ Ճիշտ սրան հավասար լինի։ Ուրեմն այս խնդիրը լինում է լուծել, մեզ ընդհանրապես 2 հատ վիճակ է պետք։ Լինում է լուծել։ Բայց եթե ես ասեմ, իսկ N-ի B-ն աստիճանի տեսքը, հիմա մենք հիշելու հարց է առաջանում, այստեղ N-երի այն նույնն է, հա, այս աստիճանների միջև կապ կա։ Այսինքն, եթե մենք A-երի վրայով գնում ենք, ասում ենք, օ, ի՞նչ լավ է, լիքը A-ը, լավ է, լավ է, լավ է, քիչ է այդքանը, պետք է հիշել, քանի հատ A ենք տեսել։ Որտե՞ղ հիշենք։ Հիշողություն չկա։ Հա, չկա հիշել այդտեղ, վերջ։ Խնդիրը չեն կարող լուծենք։ Պատասխան չկա այդպեսի ավտոմատ, որը սա կարա ճանաչի։ Ինչ հա, դետերմինացիա վերջավոր ավտոմատ չկա, որը դա կարելու չի։ Բայց, ուրեմն մենք, այսինքն մենք չենք անի դա, բայց ավտոմատների տեսությունը սկսում է ստեղից եւ զարգանում է, այսինքն ավելանում են նոր տեսակի ավտոմատներ։
Առաջինը ակնհայտներից մեկը, ասում է, կողքից մի հատ փոքր հիշողություն ունենա, պահունակային, հաստեք։ Եթե մի հատ հիշողություն ունենամ կողքից, ես հաստը մենք կլուծեինք, այսինքն քանի դեռ արենք ես կպահեինք այդ այերը, հետո քանի դեռ բետեսեինք այդ այերը կհանեինք, հենց վերջում դատարկվեց, ուտողներ վերջացավ, նշանակում է այդ էները իրար հավասար էին, հա, էները կուտեղում էլ։ Բայց դա արդեն հավելում է, ուզում եմ ասեմ, տեսեք ինչ եմ ուզում ասել, վերջավոր դետերմինացված ավտոմատները լուծում են խնդիրների որոշակի դաս, այդ դասից դուրս, օրինակ, պահունակով ավտոմատներ կան, որոնք լուծում են ավել խնդիրներ։ Որ դետերմինացված ավտոմատները կարող է թվա, որ լուծում են ավել, բայց ինչքան հիշում եմ, ապացուցվում է, որ ոչ դետերմինացված ավտոմատը համարժեք է դետերմինացվածին, որի բազմություն, վիճակների բազմությունը այս սենս են սահմանել եւ այլն եւ այլն։ Այսինքն ոչ դետերմինացվածությունը մեզ որակական նոր բան չի տալիս։ Ուղղակի մտածողության մեջ ճյուղավորումներ են առաջանում անիմաստ տեղը, հետո բայց ինքը մեկը համարժեք է, բայց կարող է սխալվում եմ, լավ, մի հատ ուզում ասեմ գրքում որ նայեք ընդեղ դրած լինի։ Բայց իմաստը որն է, ի վերջո ինչի համար են այս ավտոմատները, հա։ Ուրեմն առաջինը ինձ թվում է մենք կոդավորման հարցը մեկը պետք է, հա, մտքում ունենանք, եւ երկրորդը ճանաչելու հարցն է։ Հիմա լավ, ասենք էսի չի կարում ճանաչի, բայց ի՞նչն է կարում ճանաչի։ Ոնց կարանք մենք ընդհանուր տեսքով գրենք այն տեսքի, ասենք ունենք AB, հա, AB-ից բաղկացած բոլոր արտահայտությունները գրենք, որոնք մեր ավտոմատը կճանաչի։ Գիտեք, on-base կողմից չի չնշանակում։ Ինչ տեսքի արտահայտություններ կարող եմ գրել այս base-ից կախված, լսեք ինձ, գրել եմ, որ մեր ավտոմատը վստահ լինենք, որ կճանաչի, այսինքն կկարողանա սարքել այսպիսի ավտոմատ, որը դրան կճանաչի։ Ճանաչի նշանակում վերջում 1 լինի։ Չէ, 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 ուզում եմ ընդհանուրը, ընդհանուր։ Չէ, մոռացեք INBM-ը, ժողովուր, ցանկացած տեսքի բան կախված այրից ու բերից։ Ցանկացած։ Ուրեմն, տեսությունը դա քայլ առ քայլ մակացման եղանակով ապացուցումը։ Ավտոմատները, այսինքն ավտոմատների միջոցով ճանաչվող բարերի բազմությունը, ինչ որ այբուբենի վրա, այսինքն այս բերից վախկացած բոլոր հնարավոր այդ վերջավոր բոլոր հնարավոր շղթաները, որոնց կամարենք բար, որոնք կարելի այդ ավտոմատը ճանաչի, սկզբունքորեն կարելի է ճանաչել, կոչվում է ռեգուլյար արտահայտություններ։ Ինչո՞ւ լսել եք, չէ՞, ռեգուլյար արտահայտություններ։ Աշխարհի բոլոր ծրագրավորման լեզուներում կա ռեգուլյար արտահայտության գաղափարը։ Կա գրադարան, որտեղ ռեգուլյար արտահայտությունների օգնությամբ կարելի է ստուգել ինչ որ բանը, ինչ որ բանի բավարարումը, թե չէ, հիշու՞մ եք։ Ուրեմն, ապացուցվում է, նախ սահմանվում է, ինչ նշանակում ռեգուլյար բազմություն, դա որն է, ռեգուլյար այն բազմությունը, որը կառուցվում է հետևյալ եղանակով։ Վերցնում ենք այս այբուբենից, նախ այնտեղ պայմանականորեն մի դատարկ բառ ենք, հա, հորինում, դատարկ բառ, հետո այդ դատարկ բառին կցում ենք ցանկացած տառ, հետո այդ տառին կցում ենք ցանկացած քանակությամբ, ցանկացած տառ այդ այբուբենից, հա, հետո դրանց միավորումները, դրանց հատումները, այսինքն ինչ որ սահմանվում է բազմություններ, մաքուր տեսաբազմությունային գործընթացը, հա, բանը ռեկուրենտ սահմանում է տրվում։ Անդրադարձ, ո՞նց են դրանց անդրադարձ, այսօր սահմանում է տրվում, որ ինքը իրան օգտագործելով ընդլայնում է այդ բազմությունը։ Ասում է, այս ամեն ինչը ռեգուլյար են, չկանոնավոր են, կանոնավոր։ Հետո ապացուցվում է, որ ցանկացած կանոնավոր արտահայտության համար կարելի է կառուցել ավտոմատ նույն եղանակով։ Դե ասում է, մի տարի ճանաչող ավտոմատ ո՞նց ենք սարքում։ Գիտենք ո՞վ, արդեն գիտենք, չէ՞, ավտոմատ սարքել, մի տարի Ա ճանաչող ավտոմատ, խնդրեմ, Բ ճանաչող ավտոմատ, խնդրեմ, հետո ասում է, Ա միավորած Բ ճանաչող ավտոմատ, է խնդրեմ, իրա հետևից կծրու այդ ավտոմատները, լավ, այսինքն տեսեք ինչ ենք անում, ավտոմատը վերցնում ենք որպես գործիք, ու այդ գործիքով սկսում ենք, այդ գործիքը սկսում ենք կիրառել բարերի վրա, ինչպես նաև նայում ենք բարերը, փորձում ենք դեկոմպոզիցիա անել, ու այդ դեկոմպոզիցիան նույնը կիրառում ենք մեր գործիքների վրա։
Գիտեք ինչի անման։ Ոնց որ ասում եմ, մի հատ մեխ մեխով մուրճ ունենք, ենթադրենք, հա, մի հատ մուրճ ունենք, որը մի հատ մեխա կարում մեխի։ Հիմա երկու հատ մեխ ունենք։ Եկեք օրինակ մի հատ մուրճ, որ ունի երկու հատ գլի, գլխիկ։ Հա, երկու հատ մեխը կդնենք, ու այդ երկու գլխանի մուրճով միանգամից կխփենք երկուսին։ Միավորեցինք երկու հատ մուրճ, հա, ուզում եմ ասեմ, անճանաչողը եւ բեն ճանաչողը կարանք միավորենք, ստարքենք մի հատ նոր ավտոմատ, որը Ա բեն ճանաչում կամ Ա կամ Ա կամ բեն ճանաչում, հա, այսպես մի բան։ Եթե միավորենք, ապա կամ։ Եթե Ա բեն ենք ուզում ճանաչենք, ապա այդ երկու ավտոմատները հաջորդաբար կմիացենք իրար։ Պատկերացրեք ինչ եմ ասում, հաջորդական միացում, այսինքն առաջի ավտոմատ իրագործը արեց, այս վերջնական վիճակին վերում կպցնում ենք երկրորդը, դա որպես առաջի սկզնական վիճակ դիտարկելով, հա, նկարեմ, թե ճոգում եք ինչ եմ ասում, գոնե մի հատը նկարեմ, հն, նայեք, ասում եմ, եթե դուք ունեք առանձին երկու հատ ավտոմատ, մեկը ճանաչում է Ան, մեկը ճանաչում է Բ, եթե սարքենք այդ ավտոմատները, հա, ուրեմն, ունենք Q0 վիճակ, Ա տեսանք, Ա գրում ենք 1, գրում ենք Q1 վիճակ, ուրիշ ինչ տեսանք, լավ, բացի Ա-ից, ոնց էսենց էին գրում, չէ, հանած Ա, ինչ տեսանք, գրում ես 0, մնում ես նույն տեղում, սա անճանաչող ավտոմատն է պայմանականորեն, դե եթե մեր Այբուբենը մենք պարզացնենք, ուղղակի ասենք, դե Ա-Բ-ն է մեր Այբուբենը, ապա Բ տեսած մնաց տեղ, ես խալ եմ ասում, եթե մենակ Ա-ն էինք ուզում ճանաչենք, սենց չի լավ, ասենց հա, կա մի հատ է Q2, որ հենց ուրիշ բան տեսած գնա այնտեղ, ու հեքիաթը ավարտվեց, հա, դրանից հետո ինչ էլ տեսնում ենք, մնում ենք ստեղ, այսինքն մենակ մի հատ Ա ինքը ճանաչի, սենց մի հատ ավտոմատ, այսինքն տխուր վիճակն է, հա, սերից ելք չկապակողի է, մի հատ Ա տեսած, գրեց 1 գնաց Q1, հիմա նույն ձևով ես կարող եմ կառուցեմ մի հատ ավտոմատ, որը B-ն է ճանաչում, ուղղակի ստեղ կգրեմ B, ստեղ կգրեմ Ա, չէ, մեզ մի հատ Ա էր պետք, մի հատ Ան ճանաչող ավտոմատն ենք ուզում սարքել, նույն ձևով կարող սարքեմ բեն ճանաչող ավտոմատ, ստեղ կգրեմ Բ, ստեղ կգրեմ Ա, հիմա ասում եմ, այս երկուսը ունենալով կարող ենք սարքել ավտոմատ, որը ճանաչում է կամ Ան կամ Բեն, նախնական մի հատ նոր վիճակ, լավ, մեծատար Q0-ով նշանակենք, ինչ, հետո ինչ տեսնելու դեպքում, չէ, ուրեմն այդ գործողությունը արվում ասենց, ասում է միավորենք այս ինչները իրար, այն ինչները միավորենք իրար, օրինակ նայեք, ինչ էլ պիտի միավորենք, եթե ուզում ենք այս ավտոմատը նաև Բեն սկսի ճանաչել, հա, իրականում նայեք, այստեղ խալտուրա եմ անում, ABC, չէ, ABCD, ասենք երկու տարբեր չէ՞ էլի, մենք այստեղ B են գրել, բայց այն նշանակում է բոլորը բացի A-ից, հիմա եթե երկու հատը գրեինք, եկեք լավ, այստեղ գրեմ, հա, բոլորը բացի A-ից, նույն հաջողությամբ, այն մյուսում է պիտի գրեմ այնտեղ B, այստեղ բոլորը բացի B-ից, այսինքն երկու հատ ավտոմատ ունենք, ասենք հիմա եկեք այս ավտոմատները ասենք միտես մերջանենք իրար, նշանակում է ի՞նչ անել, սա ո՞ր ֆունկցիան է, դա ինչ-որ ֆունկցիա է, չէ՞, հիշում եք, ինքը այսինքն երկու ֆունկցիաներն էլ կա մեջը, մեկը ասում է գնա Q1 վիճակին, մյուսը ասում է տպի 1, հիմա եթե վերցնենք այդ երկու ֆունկցիաները, որոնք Q0 A զույգի վրա ինչ-որ բան են մեզ վերադարձնում, մեկը այն մյուս ավտոմատից վերցնենք այն ֆունկցիաները, որոնք Q0 B-ի վրա են ինչ-որ բան վերադարձնում, հա, իրականում ընդհանրապես այդ երկուսը պետք է մերջանել իրար, հասկանում եք, կստացվի, որ ստեղ այստեղից B-ով էլ գնա այս նույն տեղը ու գրի 1, եւ ստեղ արդեն կգրենք, ուրեմն բոլորից հանած, լավ, հանած ասենք, հա, A B, տեսեք, գրի 0, ես այդ երկու ավտոմատը ասես մերջանեցի իրար, խառնեցի իրար, ի՞նչ, դե հա, չէ, Q1-ից ինչ տեսանք, գալիս ենք ստեղ, այսպես ոչ մի բան չի տեսնենք, ցանկացած բան, ինչ էլ տեսանք, գրում ենք 0, գալիս ենք ստեղ, դա չի փոխվում, դա միշտ նույնն է, մեզ մի հատ Ա ճանաչողն է պետք, ուրիշ ոչ մի բան չլինի, լավ, բանն այնքը աղյուսն է, այն էլեմենտն է, որի վրա մենք պիտի կառուցենք, մի հատ մենակ Ան, հետո մի հատ մենակ Բեն, հետո այդ երկուսը մերջ ենք անում իրար, Ան կամ Բեն, ճանաչող ավտոմատ, տեսա ոնց մերջ արեցինք, այս երկու վիճակների միջև մենք ուղղակի բնիկին նույնացեցինք, ասինք դե B-ով էլ թող գա այս վիճակին, հենա եղավ,
Նույն ավտոմատն է, հա, իրենք կառուցվածքով նույնն է, այսպես բերեցիք մեր ժեղան իրար։ Այն չէ, ինչ ուզում ագա, մեզ մի հատ ակամբե է, այս ավտոմատը ճանաչում է մեկ երկարությամբ, մեկ երկարությամբ ակամբե պարունակող տող, այս ավտոմատը մենակ դա է ճանաչում, մի հատ սիմվոլ ակամբե լինի, երկու հատ չէ, երկու հատ ուրիշ ավտոմատ է։ Հենց երկրորդ սիմվոլ տեսավ, ասում եմ վերջ, ոչ, ինքը մի հատն էր ճանաչում, երկրորդ արդեն ասում ոչ, այսինքն չի բավարարում իմ պայմաններին, իմ պայմանները նա, որ մի հատ սիմվոլ ուներ, այն էլ կոնկրետ, ակամբե։ Լավ, շատ նեղ, ժողովուրդ, դուք լայն եք մտածում, էլի նեղացեք ձեր մտածողությունը, բերեք այս ավտոմատների բանին, իրանց աշխարհը շատ սահմանափակ է, այս ավտոմատները շատ նեղ, մութ աշխարհում են ապրում, այնտեղ հավերը գործելու տեղ չկա։ Մի հատ ա ճանաչող եւ մի հատ բ ճանաչող ավտոմատներ ենք սարքել, հիմա բերեցինք մերջ արեցինք, ասենք ավտոմատ, որը մի մեկ երկարությամբ ա կամ բ սիմվոլը պարունակող տողն ա ճանաչում, բայց մեկ երկարությամբ։ Չու երկուսին, որովհետեւ դա երկրորդ սիմվոլն ա, երկրորդ սիմվոլ պիտի չլինի, մի հատ պիտի լինի։ Վերջ, եթե երկրորդ տեսանք, վերջ, ասեմ փչացա, մեր տողը չի բավարարում։ Չու զրոն կպած է Q2-ին բոլոր սիմվոլներով, բացի I-ից ու B-ից, օրինակ C-ով, եթե C-ն լիներ, այս մեր այբուբենում, հա, ապա C-ն մեզ պետք չէ, C-ը հանդիպեց, ասում ենք վերջ, ոչ, պետք C-ը չլիներ մեջը, այո։ Առաջինը չէ, պիտի մի հատ լինի։ Ժողովուրդ, այս ավտոմատը ճանաչում է մեկ երկարությամբ A կամ B պարունակող բազմությունը, հա, բարերի բազմությունը, որոնք մեկ երկարություն ունեն, կամ A-ն, կամ B-ն։ Հիմա որ ասեմ ռեգուլյար արտահայտությամբ գրեք, գրեք։ Կարա գրեք ռեգուլյար արտահայտություն, որը A կամ B-ն է պարունակում։ Ո՞նց են գրում։ Հա, ես էլ զարգացած ասում եմ, որ կյանքում ռեգուլյար արտահայտություն չէ գրել, այս չի իմ ասածը։ Մի հատ A կամ մի հատ B, այս է, այս ավտոմատը ճանաչում է այս ռեգուլյար արտահայտությունը, ո՞նց ինքը կառուցվեց, կառուցվեց A-ն ճանաչող ու B-ն ճանաչող ավտոմատները, ասենք միավորելով, merge անելով իրար, խսկեցինք արանքը, տեսեք A-ն B-ն եկան ընդհանուր նույն բաների վրա, վիճակների վրա, այս արանքը դրեցինք, ոչ թե հաջորդական միացրեցինք, զուգահեռ միացրեցինք ինչ-որ իմաստով։ Եթե սկիզբ դրան անվանում են զուգահեռ միացում։ Q0-ը դա զուգահեռ միացել B-ի ճուղտանանք։ Հիմա կարող ենք ունենալով առանձին-առանձին են առանձին, հա, A-ն ու B-ն ճանաչողները կառուցենք A B։ Երկու տարանի A եւ հետամիջապես հետո B ճանաչող ավտոմատը։ Հաջորդական եկեք միացնենք, հա, այսինքն վերցնենք այն առաջինը, առաջինը հատ գրեմ, հա, առանձնացած։ Դա ասում է սենսարը, ուրեմն Q0-ից A տեսար, գրի 1, գնա Q1, դրանից հետո ինչ պատահեց, եւ ծեղեն ինչ պատահեց բացի A-ից, հա, ցանկացած բան, լավ, բացի A-ից։ Գնացեք ստեղ, ստեղը լրվում ենք, ահա, փակ բանը, միշտ դրո են գրում։ Ահա, սա անճանաչողն է։ Հիմա նույն ձևով պատկերացեք B ճանաչողը գրեցի։ Հիմա ասում եմ եկեք իրանց օգնությամբ կառուցենք A B ճանաչողը։ Ասում եք, ի՞նչ ենք։ Այսինքն այն ճյուղը, որը 1 էր վերադարձնում, Q1-ը կդառնա երկրորդ ավտոմատի Q0-ն, պայմանականորեն այս երկրորդ ավտոմատի Q0-ն է, որը ինչ էր ասում, ասում էր B տեսած, գնա ինչ որ ուրիշ մի հատ Q3, տպի 1, չէ՞, բայց ստեղ արդեն 1 մի տպի, ստեղ տպի 0, որովհետև դե հլը բեն չկա, կարող է չլինի, հա՞։ Դա ինչ հետո ինչ էլ որ տեսած, որից գնաստեղ, հա, ստեղից էլ, ինչ որ դա ինք դրած այդ աստխանիշը, բացի բեից, հա, ոնց որ։ Չէ, սա մերջ չէ, սա հաջորդական միացում էր, մերջ է, ես էր, սա հաջորդական միացում էր, մեկին հաջորդ որպես, հետևից, սա բեն ճանաչող ավտոմատն է, սխեմատիկ, սա անճանաչող ավտոմատն է, ֆիզիկապես մեկը մյուսի կպցրել ենք հաջորդ որպես, այս սկսեցի դեպքին վրել կպցրել ենք հաջորդը, ասում են չէ, հետ սկսեցի, լշարունակի գնալ։
Ես ես ֆորմալ չեմ գրում, ֆորմալ էս ամեն ինչ գրած է, ժողովուրդ գրքում, սիրուն գրած է, լավ, վերցնենք էս բանը, սենս անենք, էլ ֆունկցիան սենս վերասահմանենք, այո։ Q3-ը դարձնենք ի՞նչ։ Մենք մենք մենք։ Դե Q2-ը էս մեկն է։ Չի հասկացա, էս մեկը բայց պիտի մնա, չէ՞։ Բա սկսեսը, ժողովուրդ, բա սկսեսը, ստե մի հատ սկսես ունենք, մի հատ մեկ տպող էքսպլոդրեք հանենք չէ ասկացը, մի ոպե, ոտ կար այսի չլինի։ Հա, լավ, օպտիմիզացիա եք առաջարկում, մեկ տպի տեղից, մեկ տպի գնանդեղ, լավ, ոքե, ուրեմը կարել էր իստ զվանես այլ օպտիմալ ասել, դե որ տենց էր իստը գլասեցի է, չում մեկը գրել, չում մեկը գրել էք, որ տեսանելի լինի, հա, որ ստե առնդիր միատ վիճակա, որ սկսեսի ենք եկել, թե չէ, հա, կարայինք մի անգամի ստեղ գայինք, չէ, այով գայինք ստեղ, մնացած ամեն ինչով էլ գայինք ստեղ, բայց այով տպեինք մեկ, մնացածով սրով։ Բայց մեզ ուրի սիմվոլ պետ չի, մեզ մենակ բենա պետք, մեզ պետք ա ա բ, անմիջապես ա ողկը բ, ես ա սանիչոր դուզանք ստեղ, հա, չեր կարա սենց լիներ, ասել բ տեսար գրի մեկ, մնասած ամեն ինչ տեսար գրի զրո գնան դեղ, հա, վիճակ են կրճատում, խնայում ենք վիճակ, իրականում ընդեղ էլ կարենք, Q1 վիճակը խնայինք, բայց չէինք խնայում, որ ուզում ենք տեսանելի լինի, որ կա մի հատ այդպես սկսեսվում վիճակ, բայց կարող ենք մերջանել, այս երկուսը կարենք կպցնենք իրար, լավ, հա, ստեղ էլ կարող ենք կպցնել, բայց մենք ստեղ ոնց որ պետք է հասկանանք, որ հաջորդական միացում ենք արել, շղթայի, հա, ավտոմատների հետ շղթաները բերել հաջորդաբար կպցրել ենք, մեկի են սկսեսը, ցանկել ենք մյուսի սկիզ, եւ ասում ենք հրելի շարունակ, հելնա այդպես են հաջորդը սկսես կլինի, թե չէ։ Ու այսի սարքել ենք զրո, լավ, մենք ֆունկցիան override ենք արել, այն ֆունկցիան, որը մեկ էր վերադարձնում, ասում չէ, չէ, հենց մեկ մի վերադարձնում, շուտ է, հրարի այն մյուսներ թողանենք, հետո կերևա։ Ուրեմն ես ձեզ ժողովուրդ ֆորմալ ոչ մի բան չեմ ասում, հա, ֆորմալ գրքում էսաղ գրած է, այնքան երկար է գրած, մանրակրկիտ, ապացուցած, հա, այսինքն այս կառուցումները, տեսեք, մի կողմից այդ կանոնավոր արտահայտություններն են սահմանված, մյուս կողմից ցույց է տալիս, թե ավտոմատները ոնց խմբավորենք, որ այդ կանոնական այդ բազմությունների ճանաչող ավտոմատը ստանանք։ Օրինակ, վախենալու բան, աստղանիշը, գիտեք որնա, կամայական քանակով այս, ներառյալ 0 հատ է, այսի 0-ն էլ է, չէ՞ պարունակում կարծեմ, աստղանիշը 0-ն էլ է, հիմա եթե մենք ունենք անճանաչող ավտոմատ, լավ, ուզում եք օպտիմալացիա գրենք, միանգամից տեղայով գալիս է ստեղ, մնացած ամեն ինչով 0 տպելով գալիս է այստեղ, դրանից ո՞նց ստանանք աստղանիշը, այդ գործողությունը, հա, ավտոմատիկ տրանսֆորմացիան, որպեսզի անճանաչողից ստանանք աստղանիշ ճանաչողը, այդ տրանսֆորմացիան հնարավոր է ֆորմալ գրել, այդ է հարցը, դուք հստակ ալգորիթմ կարաք ասեք, ո՞նց են ավտոմատից ստանանք այն, եթե այո, ապա դա ուրեմն բոլորն է կարան անա, համակարգիչն էլ, հա, կարան անի, հա, սենց մի բան ասենց, չում եք իրան հիացիք լավել ասեք, թոգը այչքան հայատեսում, ասի հա, ա, նասաց բոլոր դեպքերում գնա Q2-ս, տրանսֆորմացիան ակնհայտ է, լավ, ուրիշ բան չի մտածել, լավ, օքեյ, ջրոյի դեպքը նշանակում սրավրա է պետք ցիկլ ավել ասել, այսինքն ինքը հենց պետք է լինի, այլ պետք է Q2 չլինի, ինքը, այսինքն Q1-ը թափում ենք, հա, արանքից, ասում ենք քանի դեռ այս տեսնում 1 1 1 1 1, հենց չէ, ասա 0 գնա Q2, երևի, հա, երևի չէ, ես մի բան եմ ասել, ես հիմա իրա վրա ենք ցիկլ դնում, պրոստում ենք, ուզում եմ ասեմ վիզուալ, դուք կարեք նայեք ավտոմատին ու պատկերացնեք դրանից ո՞նց ստանանք այս մի ավտոմատը, հա, դա միարժեք գործ է, դե մենք երկու տարբերակ առաջարկեցինք, բայց ավտոմատներն էին տարբեր, որ մի հատ ավտոմատ ձեզ տա, մի հատ կլինի այդ ֆորմալ ձևով, ուրեմն ինչին եմ ես գալիս, ապացուցվում է, որ այդ կանոնական արտահայտությունները, օրինակ տեսեք, սեղեն աստիճան չկա, չկա դա բան, այն աստիճան, այն հատ է, այս բան չկա, դուք չեք կարա սարքեք ավտոմատ, որ ճիշտ այն հատ այա ճանաչում,
դու քաշվի չգիտեք ոնց դիմանակ որ էնեի կա ուզում եմ ասեմ այդ էնա սիճան չկա կա հասկանիր անվերջ չկա հա կան միավորումներ ու կան կոնկատենացիաներ a b այսինքն a a a b b b b b իշխան ասես a իշխան ասես b լավ դա a-ի ենաշչան b-ի ենաշչան չի դա հասկանիր b հասկանիրն է իշխան ասես այ դա կարող ճանաչենք ուրեմն կանոնական այդ արտահայտությունները բոլոր հնարավոր արտահայտությունների բազմության մեջ մենք որոշակի բավականին հստակ կանոնավոր ենթադաս են օրինակ չկա a n քառակուսի աստիճան մենք տեսանք որ դա չի դնում ճանաչել հա ուզում ասեմ այ այդպես բաներ կարող գլխի ընկնեք որ ռեգուլյար արտահայտության մեջ չի կարա այդպես բան լինի a n քառակուսի հա դա էլ մենք չարաշ որ փորձում ենք ցարքել չեղավ այսպեսով ավտոմատները հիմնականում այս դետերմինացված վերջավոր ավտոմատները օգտագործվում են ճանաչելու խնդիրների մեջ եւ բեն հստակ 01 էլեմենտներից է բաղկացած ան ինչից ուզում ա թող բաղկացած լինի եւ կան այսպես կանոններ որոնց բավարարող բարերը ինքը կարա ճանաչի պատահական չի որ ես տվել էի խնդիր սարքել ավտոմատ որը ճանաչում ա իմեյլ հասցեներ այդ ո՞նց իմացա որ կարա ճանաչի հա Ո՞րտեղ իմացա, որ դա հնարավոր է լուծել։ Որովհետև ռեգիստրով լինում է իմեյլի հասցեն գրել, չէ՞։ Ինչքան ուզում ես ABCD, հետո մի հատ շնիկ, հետո ինչքան ուզում ես ABCD, հա, ընդդեմ ա, չէ՞։ Հասկացա՞ք։ Ուրեմն դրանք իհար համարժեք են։ Այսպիսով, եթե դուք որևէ տեղ տեսնեք ռեգուլյար արտահայտություն, իսկ իրանք ամեն տեղ են, բոլոր լեզուներում, բոլոր տեխնոլոգիաներում, ֆրեյմվորքներում կա, հիշեք, որ տակ ավտոմատ է աշխատում։ Ասեմ ձեզ ավելին։ Եթե դուք մի օր հայտնվեք մի տեղ, որտեղ պետք լինի իրականացնել ռեգուլյար արտահայտությունների ենթահամակարգը, հիշեք, որ դες ավտոմատներ են պետք։ Ուրիշ ձև չկա։ Դուք ինչ էլ ցարքեք, դա ավտոմատ է լինելու։ Հասկացա՞ք, դուք պետք է փարսանեք մուտքային տողը, ու մի հատ ավտոմատ ցարքեք, որ այդ տողի վրայով կգնա կգա ու դες ինչ-որ բաներ կասի։ Նկատի ունեմ, այս տողը պետք է փարսանեք, ցարքեք դրա ավտոմատը, դա էլ ձեր երկրորդ տնային աշխատանքն է լինելու։ Ուրեմն նայեք, ավտոմատները մեզ բերում են մի հատ նոր մտածողություն, շատ սահմանափակ, շատ որոշակի, հա, կոնկրետ անելիք։ Ճանաչել, մեկ էլ տրանսֆորմացիաներ, բայց տեսեք, տրանսֆորմացիաները օրինակ դեռ չի կարա լինել, ես ասեի, մուտքային տողի մեջ ջնջել B սիմվոլը։ Output-ում մենակ output-ը տպեք։ Կարա՞ի։ Հայ, output-ի input-ի երկարությունները պիտի հավասար լինեն։ Ավտոմատը ամեն քայլում մի վանդակ գնում է առաջ։ Ինքը չի կարա բաց թողի, դատարկ թողի։ Դատարկը որնա, այսինքն չի կարա ինքը հաջորդի output-ը բերի նախորդ տեղում, որ դատարկ չմնա, դատարկը չի կարա թողի, որովհետև այն ֆունկցիաները դելտա բանը ասում են, իրանք պարտավորեն սիմվոլ վերադարձնել։ Ուզում ասեմ, խնդիրների բազմությունը շատ համանափակ է, որ այս քիչ ավտոմատները կարող են լուծեն։ Բայց եթե դուք մտնեք իրանք դրության մեջ, հա, դες դրեք ավտոմատի տեղը։ Դուք ընդամենը կարողանում եք այսպես բաներ անել, չկա հիշողություն, չկա նախորդ բաների վերաբերյալ որևէ բան, բացի ինչ որ ագրեգացված ինֆորմացիայից։ Այս QR-ը ագրեգացված բաներ են ասում մուտքային տվյալների մասին, ողջապես ամբողջություն։ Չէ՞։ Զույգեր քանակը կամ ոչ մի հատ դեռ չեմ տեսել, ես ինչ որ մտքեր են։ Ուրեմն ես ուզում եմ դուք զուգահեռաբար երկու բանն էլ անեք, մի կողմից ցարքեք պրոցեսորը, մյուս կողմից մտնեք այդ ավտոմատի դրության մեջ եւ փորձեք այնտեղ տեղավորվել, հա, մաքսիմալ օգտագործել ավտոմատի հնարավորությունները։ Հասկացա՞նք, նպատակը որն է, թե չէ ավտոմատները իրանցից այսքանն են ներկայացնում, վերջ։ Բայց ի ուզում եմ, որ իրանք ձեր վրա թողեն հետք, ին վրա թողել են, դրա համար եմ ինչ ասեմ, ին վրա իրանք հետ են թողել, լավ, ես ինձ իրոք գրել եմ ավտոմատի տեղ, ու ես հասկացել եմ, խիա խնդիրներ ինքը չի կարող լուծի, իսկ ինձ կարող լուծի։ Ես չեք պատկերացնում, ես ինքը դա փորձում եմ հասկանալ, կա ոչ ռեգուլյար արտահայտություն։ Հասկանում եք, ես դրա փորձում եի, դա է, բաղուց է եղել, բայց ես արել եմ դա, ես ինքն եմ ռեգուլյար արտահայտությունների սահմանման այդ ռեկուրենտ սահմանումների մեջ քթել եմ, թե ինչ ձևի արտահայտությունը չի բավարարում այդ սահմանմանը։ Հետևաբար չկա իր համար ավտոմատ։ Այնտեղ անհրաժեշտ ու բավարար ապացուցում է, որ սրանցով ճանաչվում են եւ այլ ոչ մի բան չի ճանաչվում։ Հասկացա՞ք, դրանք համարժեք են իրար։
Ուզում եմ դուք էլ անեք դա։ Դա ալտերնատիվ մտածողության էլ այդ բաներից է, հա, բանալիներից մեկն է, կզարգացնի ձեր ալտերնատիվ մտածողությունը։ Ոնց հասկանում եմ, արդեն շատ ուշ է, հա։ Հարցերը մեկ։ Այո։ Սրա մասին ախոսքը, առաջինում մեկա, ժապավենում իշխանասես կարալինի, մենք ճանաչում ենք մեկ երկարության բարերը, որոնք կամ այդ են բաղկացած մի հատ, կամ բեյս, մի հատ, ես դեպքում երկու սիմբոլը առաջինը պարտադիր է, պիտի լինի, հա, Աստղան իշ նշանակմական ոչ մի բան չկա, կամ կամայական քանակությամբ A, այ ուրիշ ոչ մի բան չկա այս բացի, B չլինի արանքում, ինչ? Հա, հենց առաջինը եղավ B, նշանակում ես ավտոմատ ասում ես վերջ 0, եւ այլևս այդտեղից չեք կարա դուրս գաք, հա, չնկարեցինք այդ ավտոմատը, բայց ասենք այո ինքը իր վրա ապրում, հենց ոչ A տեսավ, գնում է այս նստեղը, որտեղից դուրս գալ հնարավոր չի, լավ, Եթե այլ հարցեր չկան, այսքանով ավարտենք։